Բարևներ ձեզ, շատ ողջույն, հիմա կմիանամ, մեկ վարկյան միայն, ողջույններ ձեզ, շատ բարի երեկո, ոնց եք, դե ոնց որ սաղս, ողջունում եմ հատկապես, եթե հիմա երթից վերադարձել եք կամ վերադառնում եք, դիտում ենք հատկապես Փյուրքից, իսկապես հավատացեք, որ դա շատ արժևորում է դրսում ապրող հայերի կյանքը, դառնում է մեր կյանքի իմաստը, որովհետև իսկապես դա արժանապատվության երթ է։ Գիտեմ, որ սա քո երթ է անվանվում, գիտեմ Հայաստանի տեսանկյունից դա ինչպես է զգացվում, հասկանում ենք ամբողջ լարվածությունը մթնոլորտի ու դրա պատճառները, հասկանում ենք հետևանքները, եւ իսկապես հոգով սրտով ձեր հետ ենք, իսկապես ոչ մեկ չի քնում, ես չգիտեմ ինչ ռեժիմով այստեղ թող մարդիկ գրեն, օվկիանոսից այն կողմ, այս կողմով, որտեղ որ գտնվելիս լինի, բոլորս մեկ հայացք, մեկ Արարատ, մեկ հայրենիք։ Շատ երևի նման դժվարին օրեր մեր պատմության մեջ դժվար թե եղած լինեն, այս տեսակ ցեղասպանության հետ չեմ համեմատում եմ պատերազմական, նախապատերազմական, իսկ իմ համար սա բոլոր առումներով նախամեծ պատերազմական իրավիճակ է, որը շատ ավելի հյուծող ու մաշեցնող է, քան պատերազմն ինքը, շատ ցավալի է այս երևույթը, քանի որ մի տեսակ իմ լայվերը օրագրի պես են դարձել, ինչ որ sense պատերազմական, նախապատերազմական, համարյա պատերազմական օրագրի տեսքով են հանդես գալիս, Ես չեմ անդրադառնա ավելի այսպես գլոբալ հարցերի, որոնց երեք եմ անդրադարձել, կփորձեմ այդ գլոբալ հարցերի ինչ-որ հատույթներ, որ այսօր ես տեսա համալրվել են նոր իրադարձություններով եւ ասեմ դες այս իրադարձությունները որքան որ հստակեցվում է ԱՄՆ քաղաքական դաշտի, եթե դա այդպես կարելի է անվանել հստակեցում, այնքան ավելի շատ է լինելու ու շատ ավելի սուր, ավելի դաժան, ցավոք սրտի Որպես մասնագետ եմ ասում, ուղղակի պետք է զինվել մաքսիմալ համբերությամբ եւ մաքսիմալ վճռորոշությամբ։ Այսինքն ես ինքս սքից ավել երևի ցասում ու վրեժ եմ զգում։ Ես դեռ չեմ կարողանում սքալ։ Ես ամեն անունները լսելիս, ամեն անունները, որ կարդում են երթում, ես զգում եմ վրեժ եւ ցասում։ Եվ ոչ թե Նեմեսիս, այլ Ֆեմիդա Նեմեսիսը ճարահատյալության աստվածուհին է, այն որ դու սենց ամեն ինչ վերջացել է, այսինքն կոտորածը եղել է, ջարդը եղել է, ցեղասպանությունը եղել է, մշակույթը ջնջվել է, քո հայրենիքի հողերը առանց քեզ հարցնելու տրվել են, ինչ այսօր կատարվում է, ու դու այլևս տանդ էլ չես ապրում, դու չգիտես ինչ է տունը, դու որտեղ էլ ապրես, դու քեզ տանը չես զգալու, դու միշտ փնտրելու ես այդ ուրիշ տեղը, որտեղ քո Հարազատներն են քո մարդիկ են ու մեր դեպքում, մեր սերնդի դեպքում նրանք ում դավաճանեց քո ձեռքով իշխանության բերված դասալիքների այս ամբողջ վաշտը, այս թրքապետությունը։ Նեմեսիսը դա երբ որ դու ճարահատյալ Բերլինի ինչ-որ փողոցում գտնում ես կամ մեր դեպքում կարող այդ Վիեննան լինի, այնտեղ Տոնոյանը թաքնված, կամ կարող արդեն ուրիշ քաղաք է գնացել, որ Գյորմամիշում էլ ուզում ես եղի, ու ճարահատյալությունից պլանավորում ես ինչ-որ տենց մի հոգու ոչնչացում, դա կարող է 70 հոգու ոչնչացում։ Նեմեսիսը չի վերականգնում արդարությունը։ Նեմեսիսը հերթական հայկական պատմության 7-րդ դարի ժամանակահատվածում, երբ որ մենք զոհեր ենք տալիս եւ հող ենք կորցնում, այդ փաստարկի վերահաստատումն է։ Դու չես կարող այդ հողը բերես, այսինքն դու մի 100 տարի ես հետ գնում։ Մենք 100 տարին մեկ 200 տարի հետ ենք գնում։ Համար ես գտնում եմ, որ մենք Նեմեսիսից առաջ պետք է շատ լրջորեն զբաղվենք Ֆեմիդայով։
Դրա համար ես շատ մեծ կարևորություն եմ տալիս ԱԱԾ պահեստազորի գնդապետների հայտարարությանը։ Ես ստանում եմ տարբեր ֆիդբաքեր, որ գիտես, այս մեկը սենց է, այն մեկը նենց է։ Գիտեք ինչ կա, հարգելի պահեստազորի եւ ոչ պահեստազորի գնդապետներ, գեներալներ, մյուսներ, մեր երկիրը տարածաշրջանի այլ երկրներից, չգիտես ինչի, որոշել է տարբերվի իլյուզիաների մեջ ընկած գեներալիտետով, գնդապետային կազմով, գնդապետական, ռազմական ոստիկանությամբ, մնացած ոստիկանությամբ կամ ԱԱԾ-ով, մի տեսակ ձեր մեջ պետքա լինի այդ զարթոնքը, որը չի եղել 7 դար։ Ու ի տարբերություն այդ 7 դարերի, որտեղ հիմնականում մենք եղել ենք այլ երկրների տնօրինության տակ եւ այլն, դուք չունեք որևէ արդարացում, որտեղ մենք հələ որ գոնե թղթի վրա, հələ որ անկախ պետություն ենք, չնայած մեր սահմանը այսօր գծվում էր Բորտնիկովի եւ ադրբեջանցիների միջև զրույցներով Վաղարշակ Անասուն Հայրությունյանի ընձեռած լայնածավալ հնարավորությամբ։ Մենք չկանք, okay, Սիսիան, Գորիս, Վարդենիս, Կապան քաղաքներում ինչ-որ մեկը սահմաններ է գծում Հայաստանի տարածքից, Հայաստանի Հանրապետության իսկոննի исторические земли, այնտեղ Հայաստան չկա։ Ու այս դեպքում հարգելի գեներալիտետ, սպաներ, в общем, ցանկացած մակարդակի պագոնակիրներ, հասկանում եք, որ սա ձեզ համար պետքա լինի դեպի Ֆեմիդա RRS-ում, այսինքն ձեր համար սա պետքա լինի ինքնամաքրման կաթարսիսի process, որտեղ դուք սովորում եք ինչպես լինել հայրենասեր։ Հորսարև սովորում եք ինչպես լինել հայրենասեր։ Մի կողմ եք դնում, որ այս մեկը սենց էր արել, նենց, այս մեկը սենց է պաշտոնավարել, են մեկը սենց է պաշտոնի եկել ու չգիտեմ ինչ, այդ սա հաշիվ չի։ Հիմա մենակ հաշիվ են այն տղերքը, որոնք ձեր տնօրինության տակ գտնվելով, ու էլ կապ չունի, զինված որ ուժերն են, ցանկացած այսօրվա Հայաստանի Հանրապետության բանակի համազգեստ կրող զինվոր, որին ուխտադրժորեն դարձրել են տազիկի գերի, ձեր բոլորի հատ եւ կոլեկտիվ պատասխանատվությունն է։ Դուք այդ տղեկի համար կյանքով եք պատասխանատու, որովհետեւ այդ տղեկի համար այսօր չկանգնեցիք, վաղը ձեր համար կանգնող չի լինելու։ Օնիկ Գասպարյան, մյուսները, ձեր համար կանգնող չի լինելու, ես Վաղարշակին հաշիվ չեմ անում, ինքը անասունը, այս անասունը եղել է Նիկոլ Դհայվանի ռազմական գծով խորհրդականը Արցախյան 44 օրերին այս խայտարակ պարտության ժամանակ, խայտարակ պատերազմի ժամանակ, որտեղ այս 44 օր ստել են։ Այսօր Վաղարշակը կամուֆլյաժ է հակել, կարելի ասել կամուֆլյաժը հակել է Վաղարշակ, ստորացրել է հայկական բանակի արժանապատվությունը, Վաղարշակը Արծրունից ու Տոնոյանից ու պատրոն Դավոյից ոչնչով չի տարբերվում, ինքը անասուն է, ինքը այս անասունության մասնակից, սցենարիստ, ռեժիսոր, օպերատոր, գրողուսակ ջանդամա։ Ու ես այսօր ուզում եմ իլյուզիաների մասին խոսել։ Մենք գտնվում ենք խորը տարածաշրջանային իլյուզիաների մեջ, գտնվելով կոնկրետ թիրախի ներքո, ես նկարագրել եմ ով է այդ թիրախը կազմել, ինչի համար, այս ենթակառուցվածքային համակարգեր այս կոմենկում, միակ տարբերությունը մեր Իրանի եւ Ռուսաստանի միջև նա է, որ եթե Ռուսաստանը եւ Իրանը կարող են զոհեր տալ, կարող են որոշակի ուզելով կամ չուզելով, կատարել որոշակի զիջումներ, դիրքային փոփոխություններ, մերձավոր արևելքում լինի կամ իրանց տարածքում լինի, ու դեռ նման տարերային աղետից հետո ջրից դուրս գալ սաղ սալամատ, ոնց որ ասեն Գորբաչովի մեծ կատաստրոֆայից հետո Ռուսաստանը всё равно մնում է Ռուսաստան։ Հայաստանից մնալու է ոչ մի բան։ Ու շատ մեծ իլյուզիա եմ ես տեսնում մեր հայրենակիցների մի մասի մոտ, որոնց երևի թե թվում է գաղտնին, ինչ որ հետին թվով։ Նույնիսկ Կապանի գյուղերի տները վառվելիս, իրանց թվում է, որ հա էլի, այս տարածքները, այդ արդեն իրանց համար տարածքը, այնտեղով եթե գնա թուրք-ադրբեջանական գազատար, նավթամուղ, որոնք իդեպ երկու երկրների միջև համաձայնագրերում էներգետիկայի մինիստրությունների հանգիստ նախագծված են Հայաստանի տարածքով, եւ այնտեղ նշված չի, որ այդ տարածքը Հայաստան է։ Գրզոյաննման, Գրանդ Քենդիյաննման եւ մնացած կազմակերպություններ կամ ճակերտավոր ազնիվ սեփականատերերին թվում է, որ իրենց մոտ ստացվելու է Թուրքիայի բիզնես անել։ Դուք կարող եք նույնիսկ Ռուսաստանի հայ բիզնեսմեն լինեք, որը այսպես Հայաստանը ջնջելով մտածի, որ ինքը Թուրքիայի բիզնես է անելու։ Ավելին ասեմ, Ռուսաստանի կարող է թվա, որ ինքը կարա Թուրքիայի հետ
բիզնես անի, որ այս ամեն ինչը կարելի է ինչ-որ ձևով դերևս շտկել, այդ նույն իլյուզիայով տառապում է նաև Իրանը, ու ես ուզում եմ ասեմ ձուն գա ձեր դեբիլ գլուխներին, բայց այստեղ ասում եմ դեբիլությունը, եթե նույնիսկ հավասարապես մակարդակով է կատարվում, դեբիլություն է օրինակ, ասենք ռուս տուրիստների կողմից նոր տարում Թուրքիա գնալը, կորոնավիրուսի մեջ թաղված, թաթախված, 1000 տեղից պատերազմի վտանգներ ունեցող, իրանք կարան այդ դեբիլությունը, ասենք այդպես մի սամալյոտ բլանդինկա գնա Սատկի պլաժներում այս կոմեկում, իրանք կարան, մենք չունենք մի սամալյոտ մարդ, որ էշության պատճառով գնա, այսինքն այս երկուսին էլ օյաղացնողը մենք պետք է լինենք։ Այս մեր վիճակում, դա համար ես Նեմեսիսի չեմ հավատում, Նեմեսիս նշանակում է, Հայաստանը քարտեզից ջնջվել պրծելա, սաղ պրծելա, սաղ արդեն գաղթական հասել են ստենդը, խաչքարերը դրել են իրանց տարբեր երկրների քաղաքներում, տարբեր երկրների քաղաքներում արդեն տեր հայրել կա, եկեղեցին էլ կա, տարին մեկ հավաքվելու է սեպտեմբերի 27-ին, խոսքի ընդեղից ողբան կոտորազնանգուտ, հայերը թողլան, չգիտեմ ինչ դարավ, չիքնաղ Արցախը, չիքնաղ բանը, Սիսյանը եւ ես չեմ հավատում ողբի։ Ես այդպես մարդկանց ընտանիքից եմ այդպես սերունդի, որ ասում եմ թաղեն ողբի էլ, ողբացողի էլ, սուխի էլ, սկացող էլ տիրոջ մայրիկը։ Եթե զենք ունես, զենքդ պետք է վերցնես կռվես։ Ինչ ես վեր ընկել տեղդ։ Ինչ մի սուկ, ինչ մի իլյուզիա։ Ով է այս աննասունը, որ պետք է ասի ես գնալու եմ սկո երթի։ Ու ով է այն աննասուն գրզոյնոցը, հենց ձեր սաղ սեփականատերերով գործարաններով։ Որ դուք ձեր աշխատողներին հանելու եք թուրքին հողը վաճառածի հետ, գնաք եռաբլուր ձեր տիրոջ մայրիկը։ 2 կոպեկ փողի համար անասուններ, դուք անասուն եք։ Հետո չեմ իմացել Գրանդ Քենզիի ժողովրդին ուզում են ուղարկեն Նիկոլա Պաշտական ինչ-որ եռաբլուր փակելով, դու անասուն չեք արա։ Նեմեսիսը մի դար առաջ ձեր նմանների հետևից էլ ասավ։ Կայրեից մինչև Փարիզ, Լոնդոն սաղիդ փռեց, զարգեց ճարտին փռեց գետնին գինիլից ընկերջան հորսարև գինիլից։ Ձյադիր, բապշը կտծրացեք դուք արա։ Միանից օй կոկոլի հերը մերելա, այդ նույն կոկոլի հոր մերնելու լուրի օրը, խուճուճ աննասուն այլանդակը դվին հյուրանոցում, out of all the hotels, դվին հյուրանոցում, հավաքում է իրա ֆոնդի չգիտեմ ինչերին ինչ-որ մեծ արուստների ա բերում, շարիկ գլորող քիթ քչպորող աննասուն Լենա Նազարյանը, խուճուճի աննասուն աղբեր լակոտը, որ դրանը չեմ էլ հիշում, յանն պատգամավոր, կամավոր հանուն իրա ոչիլ տիրոջ, ծեցկերած Արարատ Միրզոյանը, իրանց կներանցով, իրանք համերգով երկով տեղով փող են հավաքում, փող չեն հավաքում, չէ ձեզ կանչելեին ասեին, որ կլնի կոկոլի պաչից բռնեք է ձեր աննասուն զոմբի մասաներին, ձեր աշխատողներին, որ մինչև հիմա ֆեյքաբուծարաններում 2 տարի երկիրը տարան սպանդի, ցանկացած ձեռնարկատեր, Գրանդ Քենզի լնես, չգիտեմ Խաչատուր Սուքեսյան լնես, չգիտեմ ընդ լսել եմ աբարանում մեկը կա, չգիտեմ ոբշեմ, ցանկացած մեկը, ով որ մարդ կտանի դրա կողքը կդնի, դուք թուրք եք, ձեր անունը արձանագրվելու է, ու մենք սաղը սփյուռքում կոնկրետ այն արյան տեսած կլնեք, չէ Game of Thrones, նայեք պետքա, ընդ մի հատ աղջիկ կա, ցուցակ է կազմում, ով որ իր հայրենիքի մաման են բանից արեն, ցուցակը կազմվում է, Սիրիայում ցուցակ գրողներ կան, Թեհրանում ցուցակ գրողներ կան, Փարիզ, Մարսել, Աթենք, Բեյրութ, Կանադա, Ամերիկա, Հարավային Ամերիկա, Ռուսաստան, չնստեք կոչխն չուտեք պերաշկին ես ձեր տիրումերը, մեկը տնդ է մարդ չուղարկի ես գրզոյի տիրումերը, 90-ականների Երևանի մաման լացացրիր արա, Հզնի սեփականատեր, 90-ականներին չասեմ ինչ կերած ու ինչ էր արած ես ձեր, Սերժն էր մեղավոր, որ դուք աննասունի վաստակ եք, որ արցախցի դյադեր ու գեներալները կամավորական ջոկատներից կանոնավոր բանակ կազմեցին Շուշին ազատագրեցին, որ ձեր փարչակ լակոտը հանձնի արա սենց, հանի թուրքին տա, դուք էլ ձեր հետույքների համար վախենակ, ու էլ նկասեք դավայ Նիկոլ, քանդի միջև էր ծախի սրանց, 62 տղա այսօր ջայել ջիվանելի գերի են ընգել, Գրանդ Քենզի, գրողսեր ցավալնես դու, Եթե մարդ եք ուղարկելու գրեք դրանց անունները, այդ ընկերությունների անունները, որտեղ որ այդ նորությունները, որ ես կարդում եմ Տելեգրամից, չգիտեմ ինչ եմ դառնում, գրեք որ ընկերությունները, մենակ Խաչատուր Սուքեսյանը չի, մի 3-4 հոգի կան,
Տգրորացրեք դրանց նկարները դրեք։ Դուք եք Նիկոլի սպոնսորները, դուք եք վտանգավոր ժեղագլուխանասուններ։ Դուք ինչ իրավունքով եք ժողովրդի դեմ գնում, հայ ազգի դեմ գնում, ինչ իրավունքով։ Ով եք դուք, որ որոշեք մեր երկրի սահմանը որտեղից պետք է անցնի, հնձախված փարչակներ։ Բիզնես եք ուզում անեք, ուշքներդ գնում ա թուրքական հումքի համար, Ստամբուլ գնացեք կամ Բաքու գնացեք ապրեք, ընդ բացեք ձեր Grand Candy-նը, ձեր չգիտեմ պիցցայանոցնը, ձեր գրողուսերցավնը, այդ չարչիներ։ Են լվիկինը հետները տարեք։ Դուք ամեն մեկդ պետք է մի սորս դարացնեք մինչև հիմա։ Եթե հասկանում եք այդ ինչա, եթե չեք հասկանում այդ ինչա, ես կգամ, ես ես կբացատրեմ, բայց հայրենիքը մի քանդեք արա։ Էդում եք ուղարկում ցույցի, ու դուք մի գնացեք։ Թե բա որ գզոյի օբյեկտներում լավ կեք ունի, գները բարձրացնում ա, սպառնում ա, չգիտեմ ինչ։ Հիմի դուք հայ եք, թե լավշնիկ եք։ Ու սաղ ասում են, որ իրան քրիստոնյա են։ Առաջին բանը, որ Քրիստոսը արել էր, տաճարի դեպի վաշխառուներ, այսինքն սեղանները համը շպրտել էր։ Որտև կամ դու հավատք ունես, կամ դու անասուն ես։ Ու մեր զոհված տղեկի թիվը 5000 չի։ Քանի հազարի խոսք, ես են որ 7000 եմ կարդացել, ասում են հələ մինչև 10000 աճելու է։ Անհայտ կորածներ, գերիներ։ Այս սաղ ձեր ձեռագիրն արա։ Մենակ Նիկոլն է արել, կամ են վաղտը մենակ Սերժն էր մեղավոր, սաղըտ փողի սատկաշ չէ կարա, պրիչում ձիշովի փողի, անհերանեկարային փողի, անկապ իրար աշկ մցնելու փողի։ Եթիմի պես այսենց, եթիմի շան պես, ձեզ թվում է ինչ-որ գործարաններ ունեք։ Աննամոտների հավաքածու, մեծապատիվ մուրացկաններ։ Այս շաբաթ New York Times-ի ամենամեծ շապիկը տրամադրված էր 5 հույն, ծագումով հույն, ամերիկացի բիզնեսմենների մեծ հայտարարությանը, իլուր ալամ Ամերիկայի ամբողջ բիզնես, ամբողջ ֆինանսական և ամբողջ քաղաքական ու ռազմական էլիտայի, որ մի բան, մի մազ Կիպրոսի գլխից պակասել է, բռնվեք։ Եթե ձեզ պետք է Թուրքի հետ ախպերություն, մենք ձեզ կբացատրենք ոնց է Թուրքի հետ ախպերություն անելու ճիշտ ձևը ու ճիշտ ֆորմուլան։ Այ իրանք կարան ասեն, որ իրանք ազնիվ և խոշոր սեփականատերեր են, իսկ դուք էռատուի տակացու եք, տակդիր եք, տամպեքս եք, ոնց ասեմ ձեզ, դուրս եկեք։ Դուք ազնիվ սեփականատեր չեք, դուք օլիգարխ կոչվելու իրավունք չունեք, դուք պրոստը բազարի չարչի եք, որոնք կերել են ԽՍՀՄ-ի ժամանակ, ԽՍՀՄ-ի տարիներին, ողջ հայ ազգի, առնվազն 4 սերունդի, կառուցած հսկայական հարստությունը, ցեխավիկ աննասնաֆերմա եք դուք սարքել, այդ պետությունն էլ եք դուք կերել, որտեղ են վախտել եք ժեխ եղել, ու ձեր ժեխերի ամեն մեկի տնտանիքը որ խորանանք, սաղըտ այդ է Ստալինի վախտ, ինչ որ միտեղ լնգված անասուն լակոտի թորու ծորեք։ Այդ երկիրը կերակ, հիմա էլ այս երկիրն եք ուտում, որտեղ ոչիլ եք, դուք չգիտեք ինչ բան է բիզնեսը։ You are a dishonor to business։ Դուք չգիտեք ինչ բան է, ոչ կապիտալիզմը, ոչ սոցիալիզմը, դուք պրինցիպի հարգել չգիտեք ինչ բան է։ Ես չեմ մեղադրում են մարդկանց, ովքեր այս անասունների տակ են, որտեղ իրանք անողնաշար են, էլի մեղադրում եմ, բայց երիցս, քարիցս շատ ավելի շատ, քան այս անասունն է, որ օղը ծախել է, ես մեղադրում եմ այս անասուններին, այս ցեխավիկ անասունների խավին, բայց եռաբլուրխի դուք գնալու իրավունք ունեք, արա անասուններ, Լևոնի հետևը մտած ժամանակին, Մոնտեի պես տղեկի գլուխը ուտելու դաբրոները որտեղից է եկել, ձեզ թվում է Վիլիկիը կոմբինատորի, հա, փող ունեք, մի երկու հատ մարիոնետկա եք տենց խաղացնում, ստեղ մի հատ ճակերտավոր հանրային գործիչ, ստեղ մի հատ խոսացող, ստեղ մի հատ գեղի, մի հատ մակարդակի, մի հատ մամլո միջոց, արա դուք ով եք, արա Wall Street-ը մի հատ թքի, այդ թքի մի նանոբայտի չափ չկա ձեր հարստությունը կամ ձեր ունեցածը, ինչի տեղ եք դուք ձեզ դրել,
Այս ամենակատաստրոֆիկ պահին միանալու փոխարեն ձեր իլյուզիաները ինչի հետ է կապված։ Ինչի եք դուք սենց իլյուզիաների մեջ ընկած, գրզո քեզ խիա թվում, որ թուրքի տրուբից քեզ խերա դուս գալու, դուս չի գալու, այդ տրուբեն ուրիշ տեղ է մտնելու։ Դուք ով եք հելն եք գնա գերաբլուր, ու մասով կա ապահովեք, անասուններ, 2.5 տարի առաջ եք արել, դուք էլ եք Սորոսի կամակատար անասուն դեսպաններ։ Պրոստը տարբերությունը, որ ենի հանուն իրա հայրենիքի է ձեր նման եզերին օգտագործում, դուք ցույց տվեք ինձ Թուրքիայում կամ Ադրբեջանում, կամ մեր հանդեպ թշնամական վերաբերմունք ունեցող այլ երկրներում, քանի հատ սորոսական կանտորա եք բացել, որ այդ երկիրը ներսից փլեք, այդ կասեմ մալադեց էս մարդուն, էս ինչ մի հատ քոքված, էս ինչ մի հատ հերատես, հələ մի հատ արևմտյան Հայաստանը մտածում, հողերը բերի, էս ինչ են, սարկածդ կանֆետ, չի արա։ Սարկածդ պիցա չի կրզո, այդ չէ կարա։ Ամբողջ համաշխարհային նավագնացության կոմերցիոն սեկտորը հույների տակ ճկածա։ Ստեղի ժողովուրդը, ստեղի այդ կալիբրի մարդը հելնի ասի մարդը ուղարկում ցույցի, ասեմ դու ով ես արա։ Դուք ով եք արա։ Ամբողջ Հայաստանը ցեղասպանությունից 5 պատաս։ Դուք ավտոպիլոտով 2.5 տարի առաջվա ձեր կերած number 2-ն եք շարունակում։ Հանուն ինչի արա, ձեր ամոթները փակեք, ձեր սաղի վրա կամպրամատ կա, թքել եմ կամպրամատի վրա, երկիրը փրկեք, հելը Կաբրամովիչի պես, չրզկվեք, գնացեք, վերընգեք միտեղ մի հատ յախտա քթեք, վերընգեք մեջայի ամնասումներ, ընդեցի ձեր կնանիքի բարենտես կնեկարեք կուպալնիկներով կինքն հաստատվեք, մի երկու հատ տենց Cosmopolitan այլ ժուրնալ կթողենք Երևանում, Atens մեկ ու մեջ ձեր կնանիք սիրուհիները չգիտեմ որ ունեք այտենց բան ունեք այտենց անտուրաժ ունեք եզերի ու հայվանուհիների կնկարենք կգցենք այս ռակուրսից սպրոշները բանցի կարած մազերը չգիտեմ էս ինչ եղած հարց չկա բայց կարեք է ձեր անասունության պատճառով երկիրը չզոհաբերեք պալուբոմը փախնող թռնող եք թե ձեզ թվաց Տոնոյանը թռելա դուք էլ եք թռնելու Ուշքան աննասուն էլի ու իրանց մոտ աշխատող ժողովուրդը վերակենալու ու գնա 2.5 տարի առաջ այդ մասային հավաքեցիք ու Արցախը ծախեցիք ես չգիտեմ խեր Արցախը ձեզ խանգարում երևի իրանց ամբողջ տնտեսությունը վերականգնելու ինչ որ այդպես նորմալ համերաշխ մթնոլորտ ստեղծելու նկրտումներով ընդառաջվելով երկու արցախցի նախագահները всё-таки չէին թողել որ դուք ձեր բգի ու բողազի ամբողջական լայնքով ուտեք հայրենիքը այտենց մի քիչ սահմանափակումներ էին դրել ասել են երկու մաշինա քիչ ունեցի 4 ախրանիկ քիչ ունեցի ամեն մի ախրանիկը թող խոսքի մի 40 սանտիմետր ավելի կարճ փոր ունենա մի քիչ ճարպի կտորները մի քիչ ավելի քիչ ելնեն Բագների տեր կանգնե Արցախը, հիմա Արցախը գնաց, հիմա գնում է Կապան, Գորիս, Սիսյան, Վարդենից գնում է, կոնկրետ գնում է, ու թուրքը դե չի կանգնելու։ Թուրքը այսօր կանգնում է, ոնց որ դուք եք կոկոլին պաշտպանում, մտածել Ալիևը, ասում է որ կոկոլը այսպես տղա է։ Ու որ Երևանը Ադրբեջանն է, այդ Երևանը որտեղ որ քո Grand Canyon-ա կամ քո չգիտեմ ինչն է կամ քո չգիտեմ ինչն է։ Թուրքի մայլայա դառնալու ու դու չես տարբերվում սիրիացի հացթուխից քրիստոնյա գիտես սիրիացի հացթուխը ինչ բան է Grand Candy սեփականատեր օրինակ ես где-то 2014-15 թվականին Պաղի մաչը բացեցի ու այնտեղ ամենամեծ featured հոդվածներ դրված Գրեք էլի այդ ընկերությունների անունները, որ վաղը մարդմուրդ են ուղարկելու, գրեք, որ սենց խայտարական ենք, որտեվ արդեն բանը բանից անցել է։ Ուրեմն մի հսկայական հոդված է գրված, մի հատ բելգիացի շատ սպիտակամորդ լակոտի մասին, ով որ այցելելիս է եղել իրանց գեղի մզկիթը, որը շատ այսպես հավասար իրավունքների ջատակով Բելգիան բերել այդտեղ դրել է, ու չի սահմանափակել, որտեվ ՆԱՏՕ-ի, ոնց ասեմ, որջն է Բելգիան, Բելգիայում ճանճերը առանց ՆԱՏՕ-ի թույլտվության չեն տզում, չնայած լիքը մարդ կա, որ դա չի հասկանում, հատկապես երեք այնտեղ այցելած Ոժբարով ԱԳՆ նախարար Արա Այվազյանը, որը այնտեղ գտնում են նույն ժամանակ, ոնց որ Ադրբեջանի արտգործնախարարը, որը Հայաստանի հասցեին ղժիկները ամեն օր տալիս, anyway,
Ինքը այդ մսկիթում դառնում է իգիլական, այսինքն ՆԱՏՕ-ն գիտի, որ դա իգիլական կառույց է, որ այդ մսկիթում իգիլական ծայրահեղությունն է քարոզվում, որ դա թրքական կվարտալում է գտնվում։ Իր ուղեղը այնտեղ լվացվում է, հետո ինքը իջնում է հայաց, Սիրիա է իջնում, սաղ դաբրոներով բաներով, գնում է այնտեղ կռվի հանուն մարդու իրավունքների եւ հավասարության ընդդեմ արյունարբու Ասադի ռեժիմի։ Ինքը ոչ Սիրիան գիտի ինչ բան է, ինքը ոչ գիտի սուննիզմը ինչ բան է, ինքը ոչ գիտի շիիզմը ինչ ոչ բան չգիտի։ Ինքը գնում է այնտեղ, ինքը մասնակցում է մարտերին դեմ քրիստոնյաների, ինքը սպանում է իրանց, հետո այնտեղ մի հատ քրիստոնյա քաղաքում արաբ քրիստոնյաների, լինում է մի հատ մի քանի դարերով, սերունդով, սերունդ անցնող մի հատ հացթուխի տուն եւ խանութ։ Այդպես է Մերձավոր Արաբելքում ինչ երկրական ծովի շրջանի ադաթը։ Առաջին հարկը լինում է քո ընտանեկան բիզնեսը, վերևի հարկեր ինչքան երեխա ունես, Գերդաստանում այդքան հարկ բնակարան կա։ Ինքը սպանում է այդ ընտանիքին, հետո տենց իրանց իգիլական մայլեքից մի հատ արաբ աղջիկա գտնում 16 տարեկան։ Ասենք այդ 16 տարեկան աղջիկա ինքը Բելգիայում չէր կարող ամուսնանալ։ Այնտեղ ամուսնանում է։ Իրանք մտնում են այդ մարդու խանութը, սպանում են այդ սաղ Գերդաստանին։ Ու սկսում է աշխատացնել այդ հացթուխի ամբողջ այդ facilities-ը, ինքը այնտեղ հաց է թխում։ Սա գործիքները, բաները դրած է, սա ամեն ինչ դրած է, տունը վերևը պատրաստ է, բնակարանը, ջուրը, բանը, սա կա։ Այդ սա ձեր գրզոների, մրզոների, տրզոների, զրզոների, քրզոների, անասունությունների ճակատագիրը նույնն է լինելու։ Ու Ֆրանսիայի ժուրնալիստ էր գնացել, որ իրան հարցներ как ему живется в Сирии։ Այն Ֆրանսիան, որ այսօր սենց բամբի պես աչքերը բանանելով, ասում է ես եկել եմ Լիբանանը փրկեմ։ Ես չի ուզում, որ Սիրիայում այսպիսի բան լիներ, այս կոմենկոմ դե ես չգիտեմ ոնց եղավ, որ Քադաֆի հետ սենց եղավ, չնայած Քադաֆին լավ էլ փող էր տվել Սարկոզի աղբորը այս կոմենկոմ, որտեվ Քադաֆին են ճակատագրական սխալներ գործել, որ ցանկացել էր Աֆրիկյան նոր արտարժույթ ստեղծի, որով կկարողանա ոսկու եւ ցորենի պաշարներով ապահոված ճիշտ ֆինանսական շրջանառություն ապահովել մի քանի հյուսիս աֆրիկյան պետություններում, ընդ որում ջրամատակարարման ոռոգման ամբողջ համակարգերը առանց հավելյալ որևէ abuse, խախտումների կոռոգեին այդ հյուսիս աֆրիկյան պետությունների ամբողջ տարածքների երաշտի մեջ գտնվող հատվածները աֆրիկյան ժողովուրդները հյուսիս Աֆրիկա, մտավ մի հատ հետարքիր հրաշալի մի հատ քաղաքակրթության հետ գործ ունենք, anyway, այնտեղից կսկսի Մաղրեբը ծլել, ծաղկել, զորանալ, դառնալ այնպիսի ուժային բլոկ, ինչպիսին է օրինակ European Union-ը։ Դրա համար է ՆԱՏՕ-ն թողնում, որ իգիլ գոյություն ունենա։ Հիմի այդ դուք բոլորը, տես ես սաղ պատմեմ նրա համար, որ դուք հասկանաք, որ ձեր Grand Candy-նա, Mrand Candy-նա, չգիտեմ, գրզոյես, օբեկնա, լավեկի ոտկանա, այս կոմենկոմ, թուրքը գալու է, քեզ սատկասնի այան ասուն, ու այդ սաղ տա խոսքի իրան Նիսանովին, հասկանում ես։ Հիմի կարող է դուք Մոսկվա տեղ, որ գնում Նիսանովի հետ այս տժիկների մեջ եք մտնում, տազիկների հետ, Էսյանյան ձեզ թվում է ձեր բիզնեսը ապահովագրված է, բայց չէ, քանի որ թուրքերի հետ գործ ունեք, ու ձեր կատեգորիայի մարդիկ եղել են 1915 թվականի, 23 թվականի հայկական, հունական ջարդերից հետո, որոնք ասել են, որ ախպեր ջան, մենք ոչ մի տեղը չենք գնում, մենք շուստրյակ ենք, լիքը փող են ունեցել, լավ մի քանի սերունդ կոմենկոմ մնացել են Ստամբուլում, բիզնեսներ են աշխատացրել, մի բան էլ ուրախացել են, որ մնացած հայերն ու հույները ջնջխվե գնացել են, իրանք մրցակցություն չունեն, հեսա կծաղկեն, կզորանան։ Ատենց նորից զրոյից սկսում են հավաքել բիզնեսները կառուցում են, գալիս է 1955 թիվը, 1955 թվականին էլի իշխանափոխության խնդիրներ Թուրքիայում իրար միս են ուտում այս կոմենկոմ, էլի հերթական Էրդողանը, իրանք սաղ Էրդողան են, կարևոր չի, տարբերություն չկա, ֆռում ասում է, մեղավոր են հայերը եւ հույները, especially այդ ռայոնում ապրող հայերը եւ հույները։ Հետո գալիս են իրանց էլ են սպանում, այդ խանութներն էլ են վերցնում կյանք, ու տենց միջև հիմա Թուրքը ինքը չգիտի ոնց ստեղծի, ինքը հիմա գտնում է տնտեսական խորագույն կոլապսի մեջ, ինքը մենակ գիտի, ոնց վերցնի մի հատ ջայլ երեխա, խոսքի կոկոլը, ուղեղը լվա, ձեռքը դնի մի հատ բայրակտար, ասի դե բալիկ ջան, գնա ես ինչին սպանի, ինքն է մեղավոր, որ դու սենց անասուն ես մեծացել, ու սենց անասուն կյանք ես ապրում, ինչ էլ որ վերցնես, կարաս մտնես մեջը ապրես, էտա,
Դե համար այնտեղ ոչ Աստված կա, ոչ բան կա, ոչ էլ կա թուրք, որի հետ դուք կարող համագործակցեք։ Չկա այտենց բան։ В принципе, չկա այտենց թուրք, որի հետ հայը կարող համագործակցի։ Չկա այտենց բան։ Հայի հետ համագործակցելու պատրաստ թուրքը մենակ այն թուրքն է, որը не то что ծնկի է եկել, ինքը ծնկի է եկել ուտում այն հողը, որի մեջ դարերով հայ է թաղել, ինքը մեղա է գալի, ինքը լրիվ գնում է իր դենկան ստուգելա տալի տենում է ինքը հայա թե հույն է, մի հատ դզում փչվում է, մի հատ հասկանում է, մի հատ համապատասխանում է իր արմատներին, հետո հելնում ռադը քաշում է այն տներից ու այն խանութներից, որ ինքը հայերից ու հույներից է գողացել, չրզկվում գնում է իր Մոնղոլիայի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի, Ղազախստանի, Ղրղզստանի գեղերը, ու մենք այդտեղ սկսում ենք ինչ-որ մնացյալ կտորների հետ աշխատել եւ իրականացնել բարոյահոգեբանական եւ դաստիարակչական հսկայածավալ աշխատանք, որպեսզի վերականգնենք իր մեջից ջնջված մարդ արարածին։ Մենակ այդ դեպքում կարելի է իրանց հետ ինչ-որ բան անել, չկա ուրիշ ձև։ Այսինքն պետք է համաթուրքական մի հատ մեծ Նյուրնբերգ, բոլոր ազգերի հանդեպ, ասորիների, հույների, պոնտոսցի հույների, դրուզների, արամեացիների, լիբանանցիների, սիրիացիների, շիաների, քրդերի, եզդիների, տեն մեկ ինչքան շատ են։ Այսինքն իրանք հա բոլոր տեղերով պետք է գնան, պետք է գրավեն, սպանեն, սատկացնեն, այդ այնց են։ Հա, իրանց տեսանկյունից իրանք հայի սատկացնում են։ Հիմի դուք ում կողմից եք։ Ասենք դուք իմ կողմից կլնեք, որ ձեզ նստեմ սիրուն բացատրեմ, ճիշտ քաղաքական վեկտոր դնեմ ձեր բիզնեսի գլխին, անենց, որ մենք Պակարյատյան ենք, հողեր բերենք այս կողմ են կողմ, կամ դուք սենց մի երկու ամիս է, լավ 3 տարի, լավ մինչև 2025-ն էլ իզնից նվեր, խոսքի մի քիչ է ձեր գործարանը աշխատեց, դաժե փող հավաքեցիք, դաժե ձեր մոտ կարող է ստացվի այդ ձեր մինի գործարանը գեղի չափ, հա? Որ չինացիք նայում են ձեր բիզնեսի չափերին, չգիտեն լացեն թե խնդան, anyway, հա, ու դուք կարող եք դաժե փախնեք գնաք մի հատ չգիտեմ ինչ այդ գործարանը ես իմ ինչ գնով ձեր կյանքի ձեր հոր ձեր պապու արել, թուրքին ծախելուց հետո։ Մեկը սատկելու եք, մեկը ջնջվելու եք, մեկը չկա Հայաստան, չկա դուք, մեկը չեք կարողանալու որևէ կերպ ինքնահաստատվեք, այսինքն դուք ապրում եք բացառիկ իլյուզիայով։ Բացառիկ իլյուզիայով։ Մի հատ ուրիշ իլյուզիա է, ոչ միայն ունի ընդդիմությունը, այլ ժողովուրդը, որ դրա հետևից գնում են, այսինքն ավելի շատ մարդ պետք է գա, ամեն մարդ Հայաստանում այսօր, եթե չի պլանավորում, վաղը գնա եռաբլուր ու սատկացնի այս ղժղժիկին ու իր մաման են բանից չանի, սատկացնել չէ։ Այն քո իմացած ձևի չէ, մենք չենք ուզում դու ասֆալտին փռես անասուն, մենք սկանդալած ենք ուզում տեսնել ռազմական տրիբունալու, այդ ենք ուզում Քեզ պետք է բերել ռազմական տրիբունալում նստեցնել, որ սիրուն պատմես։ Դու կնիկը տեն մնացածը, սաղ պետք է պատմեն։ Դուք իլյուզիաների մեջ եք, հարգելի ժողովուրդ ջան, հայրենակիցներ ջան, ես դուք մտածում եք, որ ինչ որ ձևով ձեր չմասնակցությամբ, այդ որ դուք այտենց չեզոգ, ես նկատում եմ, էլի, տես նայում եք, ես որ կողմ կգնա, բան, ընտրությունների վախտել եք այտենց բան անում, ձեզ թվում է ռուսը, սահմանապահը, կամ զինվորը, կամ Պուտինը գալու է ձեզ փրկի, կամ հեսա չգիտեմ ինչ որ մի բան կլինի, կամ չգիտեմ մի հատ գեղ երկիր խոսքի Բելգիայի պարլամենտում այսօր ինչ որ մի բան է, ինչ որ մի ռեզոլյուցիա է ընդունվել, տոլի հայերի համար է, տոլի չգիտեմ ինչ, բայց ինքը ոչ մի բան է, ինքը մեզ այսօր, այն որ ասում է հացին ոչ մի բան չես կարա կսես ուտես, այդպես մի հատ անասունություն է։ Այսինքն ձեզ թվում է թղթերը չգիտեմ ինչեր է, то есть 100 տարի ցեղասպանության չճանաչումը, ձեզ ոչ մի բան չի սովորացրել, ու ինչ որ միտեղ, ինչ որ մի թուղթ, ինչ որ մեկը կընդունի, այդ կարող է մակում լինի, այդ կարող է Եվրոմիությունում, կարող է մեկ էլ տեսար, չգիտեմ էլի ԱՄՆ ինչ որ ձևով Էրդողանի վրա սանկցիա դնելուց Էրդողանը ասեց վախ մամա ջան, ես ոնց է ցավում, էլ սուել չարություն չարեց բան, այդ սաղ իլյուզիա է։ Այդ սաղ իլյուզիա է, եթե դուք վաղը, մյուս օրը, դաբիցը չեղակ ես անասունի մաման մմզը պպզլնի, հա, ու ինքը վապշե թավիշը ոտը կտրվի, Հայաստան չի մնալու, դուք չեք լինելու,
ու մեղավոր ընդդիմությունը չի, մեղավոր են մարդիկ չեն, որ այդ ցույցին են գնում ու դուք այնտեղ իր գլխարկը չհավանեցի կամ չգիտեմ ինչը, մեղավորը քո էշ ուղեղն է, որ դու չհասկացար, որ թուրքը всё равно քո տուն է մտնելու է, ու հիմա պետք է ամբողջ ազգը միաբանվի, ազգը պետք է միաբանվի, հանուն քո գոյատևման, եթե դաժե դու մենակ քո կաշին ես մտածում, քո գրպանն ես մտածում, ուրիշ բան չկա, ուրիշ ոչ փրկիչներ կան, ոչ փրկություններ կան, ես հələ կարդում եմ, այս ինչը կփրկի Հայաստանը, այն ինչը կփրկի Հայաստանը, ամեն մեկը պատասխանատու է ձեր մարմնի, ձեր տան, ձեր ընտանիքի ուղղակի փրկության համար, դուք եք պատասխանատու ձեր փրկության համար, ռուսը չի, ամերիկացին չի, մյուսը չի, իրանք սաղ օգտագործող են, որտև էդի ես դարնա, այս դարի ռուսը, այն ուղղափառ քրիստոնյա ռուսը չի, ես մի քիչ ուրիշ ռուսը, այս են ռուսնա, որտեղ Կրեմլում գոյություն ունի թրքական լոբբի, այս են ռուսնա, որը իլյուզիաների մեջ է ապրում, ես կխոսամ այդ իլյուզիաների մասին, պարսիկն էլ իրապա իլյուզիայի մեջ է, իրանք ամեն դար գալիս են, արճակատվում են նույն թշնամու հետ, նույն մեթոդներով, ու ամեն դար իրենք կարծում են, որ այս դարում իրանք ավելի քուլ են դարձել, քան անցյալ դարում էին, ռուսը կամ պարսիկը կամ չինացին, որ այս անգամ, այս թշնամի չի կարա իրանց ոչ մի ձև կպնի, հեսա իրանք մի հատ սենց տակից համաձայնագիր կանեն, հեսա մի հատ փոխադարձ չհարցակման համաձայնագիր կկնքեն, հեսա մի հատ տակից մի հատ գրավ, չգիտեմ Գերմանիայի որ գեղից կգա կամ Անգլիայի չգիտեմ որտեղից մի հատ լորդ կգա իրանց եսի ինչ կխոստանա ու սա օքեյ կլինի, ու իրան կխուսափեն պատերազմը, նու եզություն է իհարկե, իրանց իլյուզիաները ավելի գրանդ իլյուզիաներ են, որտեղ գրանդ երկիր է, ինչ ուշ է հասնում, բայց մեր պուճուր երկրում, պուճուրագույն երկրում շատ փոքրաթիվ ազգով, այսինքն ես երեք կարդում էի Իսրայելյան հետազոտական ինստիտուտի ազգային անվտանգության հետազոտական ինստիտուտի աշխատություն, որը տալիս է Իսրայելի գենշտաբին հետաքրքիր վերլուծական, ինչպես հարձակում գործել Սիրիայի հարավից, ունդեղ 3 հատ գոտի են սահմանազատել, այս մի գոտում այս հավատքի մարդիկ են ապրում, ընդեղ են, այսքան հատ զինվոր իրանական բանակի, սիրիական բանակի հետ համաձայնագրի միջոցով իրականացնում է քաղաքացիական ու ռազմական ոստիկանության ֆունկցիաներ, այսինքն անվտանգության պատասխանատուն է, այդ ստորաբաժանումները ռուսական ռազմական կոնտինգենտի հետ գտնվում են այսպիսի հարաբերություններում, այսպիսի պայմանավորվածություններ ունեն ու հերթով սիրուն, այսինքն շատ չորուծամա, կետերով դնում է, այն բոլոր կետերը, բոլոր բաց թողումները այս հետաքրքիր սիլիբիլի հարաբերություններում Սիրիայի կառավարություն, Իրանի ռազմական ոստիկանություն եւ ռուսաստանյան ռազմական ստորաբաժանումներ, որտեղ կարա Իսրայելը սիրուն արբանյակներ օգտագործի, հա, իրանք ունեն ազդեցության կղզիներ այդ 3 հատվածներում, որպեսի սեպ խրի սրանց միջև ու սիրուն գաներ խուժի տարածքը, ու իրանք խոսում են տարածքի մասին, մենակ Սիրիայի հարավում, որտեղ ընդհանուր ապրում է գիտե 2.5 միլիոն մարդ։ 2.5 միլիոն մարդ, իրանց թիրախն է, այսօր եթե դուք ժամանակ եք ունեցել, anyway, Իսրայելյան մամուլում ներկայացված էր, ոնց է ԱՄՆ գենշտաբի պետը գտնվում է Իսրայելում եւ ակտիվ գործողությունների պլանավորում է իրականացնում Իսրայելի իր գործընկերների հետ, որոնք որևէ կերպ չեն համակերպվում Իրանի հետ կատարվածի հետ, պատերազմը պահում են օրակարգում։ Այսինքն իրանք մեզ դիտարկում են այսքան տարածք, այսքան ժողովուրդ, այսպիսի տարբերություններ, այսպիսի թուլություններ, այսպիսի տոճկաներ, որտեղ կարելի է մտնել, ներազդեցություն գործել ու այդ ժողովրդի ման են բանից անել, հետո մտնել այդ տարածք ու դնել քո ենթակառուցվածքները, քո ճանապարհները, դնել քո ռազմաբազաները։ Ու իրանք ցանկանում են, որ Ռուսաստանը ընդունի իրանց այդ տակտիկան։ Դրանով էր բացատրված, որ դեռևս անցյալ շաբաթ Ռուսաստանի դեսպանը Իսրայելում շատ կտրուկ հայտարարություններ արել, որ տարածաշրջանում խնդրեմը Հեզբոլլան եւ Իրանը չեն, տարածաշրջանում խնդրեմը Իսրայելն է, որտեղ իրանք այդպես պլաններ ունեն։ Այսինքն Հայաստանը 3 միլիոն, Հայաստանը շատ ավելի փոքր տարածք, քան այդ ներկայացրած իմ Սիրիայի հարավային կողմը, ու դուք դեռ կարծում եք, որ այնտեղ լինելու են ինչ որ հայեր, որոնք պետք է ապրեն Թուրքի հետ համակեցությամբ ու չգիտեմ դուք հայ դուք էշեք Ես չգիտեմ էլ ոնց պատմեմ
Այն ինչ որ պլանավորվում է, այդ հետազոտությունները, որ իրանք կատարել են, չէ, Իսրայելի այդ ինստիտուտը Թել Ավիվի համալսարանին կից։ Ուղեղային կենտրոնը։ Հասկանում եք, եթե ես նացիստական Գերմանիայի Բերլինի համալսարանի նման զեկույց կարդայի, ես կասեի, սա նացիզմ է, սա ցեղասպանության պլանավորում է։ Սա աբսոլյուտն անընդունելի է։ Իրանք շատ հանգիստ խոսում են, ոչ մտնես ուրիշ երկրի տարածք, ոչնչացնես այսքան բնակչություն, ով որ քեզ չի ընդունում, որտեվ դու ուրիշ երկիր ես, օգտագործես այնտեղ գտնվող այն ուժերը, որոնք քո հետ իբրև թե համամիտ են, ու ասում է այն ուժերը, ասում է այդ 3 հատվածներում, այդ 3 սուննիտա, շիիտա, դրուզային համայնքներում կան կղզյակներ, որոնք դեռևս Բաշար Ալ-Ասադի դեմ ունեն որոշակի ընդդիմություն, որոշակի դիմադրություն։ Մենք սկսենք, ասում է, իրանց բնակավայրերին սնունդ, ջուր, դեղորայք, հագուստ եւ այլ անհրաժեշտ պարագաներ բերենք, որպեսի մնացյալ կողքի շրջան, հա, իսկ մնացյալներին զրկել, ոչ թե տենց բերենք իրանց ավելին տան, քան են մյուսները ունեն, այն մյուսներինը կտրում ես, իսկ սրանցը ավելացնում ես, որ այս սրանք դառնան ավելի դոմինանտ եւ իրանց կարծիքը դառնա ավելի դոմինանտ։ Ու ստեղծում ես մամլո միջոցներ։ Լրիվ նիկոլական ապուշությունը։ Նույն ձևի ոնց որ Թավիշն է ի հայտ եկել։ Ու ասում է, ստավկան պետքա դրվի այնպիսի գործարարների վրա, որոնք Բաշար Ալ-Ասադի հետ ինչ որ տենց խնդիրներ ունեն, իրանց կապերը օգտագործվի ու իրանք դառնան մեր ազդեցության կղզիները, լծակները այդ 3 շրջաններում էլ։ Որտեվ Իրանի դեմ հարձակում գործելու համար մեզ հարկավոր են այս ռազմավարական կետերը մեր լոգիստիկան ապահովելու համար թիկունքում։ Այսինքն ամբողջ Հայաստանը եւ Արցախը այս ռազմավարության տեսանկյունից դիտարկվում է որպես պոլիգոն։ Այսինքն հարթակ, որտեղից դու Իրանը թուլացնող հարվածներ ես իրականացնում։ Եվ որևէ հայ Հայաստանում բնակվող, Արցախում բնակվող, ում թվում է, որ այդպես չի լինելու, դուք ես չգիտեմ ես ձեզ ինչ անուն դնեմ։ Որտև ձեր ֆենոմենը, ձեր մտածելակերպի ֆենոմենը ինձ համար պարզեցնում է մի հետաքրքիր էլեմենտ իմ կատարած հետազոտությունից, իմ մագիստրատուրայի իմ թեզը, ես գրել եմ ցեղասպանության ճանաչման վերաբերյալ, այնտեղ պետք է անդրադառնալ վիկտիմոլոգիա կոչված երևույթին, ինչ է անում զոհը, որ իր հետ կրկնվում է այս նույն ոճիրը, ու ամեն կրկնվելուց այդ ոճիրի ծավալը ավելի մեծ ու ահարկու է լինում։ Այսինքն 1915 թվականը դա առաջին ցեղասպանությունը չի։ Ինքը կոտորածների կուլմինացիա է, ինքը պրոգրեսիվ աճող երևույթ է։ Ու ինչ է անում զոհը, որ իր հետ դա կատարվում է։ Մենք գիտենք, որ ոչրագործ է, այսինքն գոնե ես գիտեմ ոչրագործը ինչպես է աշխատում, ես ձեզ հիմա նոր ներկայացրեցի։ Իսրայելյան այս մոտեցումը 100%-ով ունի ամերիկյան պենտագոնի, բրիտանական հատուկ ծառայությունների եւ թուրքական հատուկ ծառայությունների ազդեցությունը։ Ընդ որում Թուրքիան եւ Իսրայելը կարող են չհաշտվել, համամիտ չլինել Պաղեստինյան խնդրի շուրջ, բայց այն ինչ վերաբերում է Հայաստանին, օգտագործելու որպես Իրանը եւ Ռուսաստանը թուլացնելու գործոն եւ դա իրենց թիվ 1 ռազմավարական խնդիրն է, իրենց առաջնահերթությունն է։ Իրենք համաձայն են 100% ու նույն ռազմավարությունն է։ Ու այդ Սիրիայի ներխուժումը, որ ծրագրավորում են Իսրայելում, իրենք օրինակ են բերում Թուրքիայի ներխուժումը Արցախում։ Այսինքն կա ներքաղաքական ներազդեցության գործոնը, այնտեղ էլ են նիկոլներ ստեղծելու, իբրև թե Բաշար Ալ-Ասադի դեմ գործող ինչ որ տենց դեմքեր։ Սկսեն իրանց ավելի լավ նայել, հա, պարգևավճարներ, փողեր, ֆոնդեր, գրանտներ, չգիտեմ ինչեր։ Իսկ այն մյուսներին պետքա սևացնեն։ Ով որ պարսիկների հետ համագործակցում է, ով որ բունտ չի ուզում անի, Իրանի կողմից հատկացված ռազմական ոստիկանության դեմ, սաբոտաժներ չի ուզում կատարի, որտեվ իրանք այդ ինչ է նշանակում, այդ իրանց ազդեցության կղզիները այսպես կոչված, այդ իրանց օլիգարխները, ընդեղի փայ լֆիկները, գրզոները, մրզոները, կլինեն թե ֆեյքերի, ֆեյքաբուծարաններ էլ կլինեն,
Իրանք պետք է գնան ցույցեր անեն իրանց դեմ իրանական ստորաբաժանումների դեմ, ռուսական ստորաբաժանումների դեմ, իրանք պետք է ասեն, որ տեսեք իրանք շատ վատ իրանց պահեցին, հետո պետք է հրահրեն այդ ցույցերում անպայման սնայպերային հետաքրքիր էպիզոդներ, ոնց որ մարտի 1-ին էր։ Ինչու մարդիկ պետք է մահանան, հետո իրանք պետք է ասեն, Ասադը չկարողացավ մեզ պաշտպանել։ Դրա համար մենք ուրիշ ճար չունենք, մենք պետք է ինքնակազմակերպվենք, մենք պետք է սաղս բունտի դուրս գանք։ Ոյ մեկ էլ հանկարծ հայտնվում է ինչ-որ իգիլական էլեմենտ, թուրքական պատրոնաժով, իսրայելյան զենքերով եւ իսրայելյան ռազմական հետախուզական ամբողջ տվյալների բազայով զինված, որ այս ամեն ինչը կազմակերպում է։ Ու գնաց Սիրիայի հարավը, հետո դրանից հետո հարավը մի քիչ ավելի է հյուսիսանալու, հետո մի քիչ ավելի է արևմտանալու, մի քիչ էլ արևելանալու է։ Այսինքն փաստացի սա է կատարվում այսօր Հայաստանի հետ։ Նույն բանն է կատարվում։ Ու ես թքած ունեմ Թրամփի վրա էլ, Բայդենի վրա էլ, որովհետև սա կատարվելու է, որովհետև իրենց շարժիչ ուժը տարածաշրջանում, իրենց ռազմավարությունը, որը Չինաստանի մաման գմփցնելն է, Ռուսաստանին Իրանին պայթեցնելն է, Իսրայելն ու Թուրքիան են։ Այս երկուսն են, իրանք ասում են դեռ մենք ենք, ուրեմն մենք էլ մեր ծառայության դիմաց այսպես բաներ ենք ուզում։ Սիրիայից մի կտոր ինձ, Հայաստանից տալիս ես կտորները Թուրքիային, вообще սա Հայաստանն է տալիս Թուրքիային, այս անում են, այս անում, այդ է իրանց գինը ծառայության։ Իրանք ընդարձակվում են, մենք փոքրանում ենք։ Դրա համար իլյուզիա ունի ցանկացած մարդ, ում նույնիսկ ձեռք է տալիս, որ ինքը մնա Երևան Գյումրի, այդքանով Հայաստան մնա, ու ինքը իբր թե նստի ու լոքշի մեջ Թուրքի հետ ինչ-որ բիզնեսներ անի, ինչ-որ ճամփեքից օգտվի, ինչ-որ նավթ ու գազից օգտվի, դուք անասուն եք, դուք դեբիլ եք, դուք հայվան եք, դուք եզ եք, դուք այդ վիկտիմն եք, դուք այդ զոհն եք։ Այսինքն զոհը չի հասկանում իր դեմ օգտագործվող զենքը։ Ինքը չի հասկանում իր դեմ եկած թշնամուն, այսինքն ոչխարը, որը գել է եկել է ուտի, ինքը ասում է գել չեցի շունը, եկել է ինձ պահակություն անի։ Այդ իլյուզիա է։ Ցանկացած հայ, ով վաղը այս անասունների դեմ դուրս չեկավ եռաբլրում, մոտեցնում է մեզ բոլորիս հայոց պատմության հերթական էջին, որտեղ ոտքից գլուխ գրված է ցեղասպանություն, ու իմ նման մեկը 100 տարի հետո նստելու է ու այդ ցեղասպանությունը էլի ուսումնասիրի ու փորձի հասկանալ, այս մարդիկ ինչին է այսքան սենց շաշացած։ Մի րոպե այստեղ մի քիչ ինչ-որ պրոբլեմներ ա տալիս։ Պետք չի բոմբ լինել ու Իսրայելի վրա չգիտեմ ինչ անել։ Այդ իրա վիժվանյան է, ինքը տենց է պատկերացնում։ Մենք տարածաշրջանին չենք տալիս մեր գոյատևման տեսլականը։ Մենք տարածաշրջանի պետություններին չենք բացատրում, թե մենք ինչ դասեր ենք քաղել մեր դեմ կատարված ցեղասպանություններից։ Մենք դա չենք աղաղակում հատկապես Ռուսաստանի Դաշնությունում եւ Իրանում։ Այն ինչ որ կատարվում է մեզ հետ, այդ ինչ ասեմ, այդ փորձն է, որը կատարվելու է իրանց հետ։ Ուտեղ Սերբիան խաղու պարան է։ Հիմա անցնում եմ Ռուսաստանի այսօրվա իլյուզիաներին եւ պարսիկների իլյուզիաներին, այսօր այդքան շատ երկար լայվ չեմ ուզում անեմ, շատ մերսի եմ ուզում ասել երեկվա լայվից հետո հնչած գնահատականների համար, լսեք, այնտեղ շատ հետաքրքիր պահեր կան, բայց ինձ թվում է այդ տեսակ վերլուծությունը ավելի հարիրային պետության համար, որը իսկապես ուզում է որպես ազգային պետություն հաստատվի տարածաշրջանում ու գոնե նպատակ ունենա որոշակի գերակայող դիրք ունենալ տարածաշրջանում։ Մենք այդ դիրքը ունեցել ենք երկու արցախցի նախագահների օրոք, ով որ դրա դեմ բան ունի, դուք որևէ փաստարկ չունեք, ձեր մոտ մենակ էմոցիոնալ ու բավականին տկարամիտ ու տգետ ռեակցիա է, ու դուք ամբողջ խորությամբ տարածաշրջանին ու թուրքական հոգեբանությանը, իրանական հոգեբանության նյուանսներին չեք տիրապետում նենց, ոնց որ շատ արցախցիներ։ Բայց ցավոք սրտի Սորոսը Արցախն էլ կերավ, ու Սորոսը ամեն ինչ արեց, որ ես որևէ ներազդեցություն այդ process-ում չկարողանայի ունենալ։ Ամեն ինչ արեց։ Բայց միևնույնն է, հիմա ասենք հիմա Ռուսաստանն է թաթը դրել Արցախի վրա, բայց ինձ թվում է ամեն ինչ դեռ առջևում է։ Ռուսական իլյուզիաների մասին։ Ես տեսա այսօր այդ լուրերը, որ
Ադրբեջանի հետ ցամաքային սահմանը Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև փակված է, շատ մեծ դժգոհություն կա Ալիևի պահվածքի հանդեպ Մոսկվայից, դա ճիշտ է, շատ մեծ դժգոհություն կա հատկապես ռազմաքաղաքական, ինտելեկտուալ, ես իրանց էլիտա եմ համարում, փորձագետների ամբողջ խավը, միաձայն իրանք լոբիստներ չեն, այսինքն եթե դուք կարդաք օրինակ Ռուսաստանի Դաշնության ազգային ակադեմիային առընթեր ռազմավարական հետազոտությունների կենտրոնի աշխատությունները, Մերձավոր Արևելքի առումով, Անդրկովկասի առումով, կարդաք իսկապես ռազմական փորձագետների վերլուծությունները, դուք կտեսնեք, որ իրենց մոտ իսկապես անլրելի զանգակատուն վիճակ է, որտեղ իրենք բոլորը, ամենացայտուն օրինակը Սատանովսկին է, բայց ես ունեմ ավելի տենց ակադեմիական նույնիսկ մակարդակի հետազոտություններ ձեռքից տակ, որոնք գրվում են այս ամսվա ընթացքում, ովքեր ուղղակի ահազանգ են տալիս, որ ժամանակն է, որ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի դեմ գործի ավելի վճռորոշ ձևով, ավելի մասշտաբային եւ ավելի լսելի ձևով, եւ ես ամբողջովին կիսում եմ այդ կարծիքը, Ռուսաստանի Դաշնության մամլո միջոցները տեսնելիս, օքեյ, այդ բանի մասին խոսամ, այդ սահմանը, որ փակվել է, բնականաբար այդ կորոնավիրուսի հետ չի մենակ կապված, իսկապես դա ցույց է տալիս, որ այո, մենք Ալիևի դեմ ենք կոմենկոմ, բայց միևնույն ժամանակ ընդունում են, որ Ալիևյան Ադրբեջանը, ինքը հիտլերյան էրդողանական Թուրքիայի վիլայեթ է արդեն, Եվ իրենք ասում են մենք այլևս խնձորներ եւ լոլիկներ ընդեղից չենք բերելու, բայց միևնույն ժամանակ, տեսեք ինչ է կատարվում, Ռուսաստանի Դաշնության թիվ 1 իլյուզիան նա է, այստեղ որոշ փորձագետներ կան Հայաստանից, որ ասում են չի Աննա ջան, այդպես չի կամ բան, բայց ես գտնում եմ, որ այդպես է, որտեղ ես դա կարծում եմ ռուս փորձագետների բանի մոտ, որ իբր թե իրանց թվում է, Ռուսաստանի Դաշնությունը այնպես է հաստատվել Մերձավոր Արևելքում, որ իրենք կարող են այնպիսի քաղաքականություն վարել Թուրքիայի հետ, որի արդյունքը, այսինքն իրանց մաքսիմը, այս պահվածքի առումով Թուրքիայի հետ նայեմ, որ Թուրքիային կկտրեն ՆԱՏՕ-ից։ Եթե ոչ ամբողջական ՆԱՏՕ-ից, ապա իրանք Թուրքիային կկտրեն բրիտանական ազդեցությունից կամ առնվազն կստեղծեն, դա իրանց մինիմումն է, կստեղծեն քաոսային վիճակ ՆԱՏՕ-ում, ինչ որ փակուղային վիճակ, որը իրենց ժամանակ կտրամադրի ավելի շատ զորավարժություններ կազմակերպել թեկուզ հապկի շրջանակներում, ավելի այսպես հայտարարություններ անել, ցույց տալ ռոլիկները, զենքերը ոնց են թռնում, էլի զենքի նորարարությամբ հանդես գալ եւ այլն, արևմուտքը տեսնի, ասի վաու, այս ինչ զենք է վախեցա այս կոմենկոմ, բայց իրանք մի տեսակ շփոթվել են, որովհետեւ տեսեք, այս 400-ի բազարը հիմա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ասում են, որ այս 400-ի այս 400-ից չհրաժարվելը Թուրքիայի ստիպում է, որպեսզի մենք իրան սանկցիաների ենթարկենք։ Okay, այդ սանկցիաներից Հայաստանի համար ոչ թացա, ոչ շորա, ոչ տակա, ոչ սառնա, որովհետև շատ ուշ է, ու մեզ ոչ մի բան չի տալիս։ Իրենք հիմնականում ուզում են դնել սանկցիաներ հատկապես ուղղաթիռային ռազմական ուղղաթիռների արդյունաբերության վրա, որոնց շարժիչները հավաքվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ որոնց մեծ գործարք, որոնց մատակարարման շատ մեծ գործարք Թուրքիան կնքել է Պակիստանի հետ։ Ու ես գտնում եմ, որ սա խաղոպար է, որովհետև Պակիստանի հետ նման գործարք Թուրքիան նախ եւ առաջ կնքել է Ամերիկայի դաբրոյով, որովհետև այդ զինուժը, այդ սպառազինությունը ԱՄՆ-ին պետք է Պակիստանում, որպեսզի իրենք կարողանան Չինաստանի դեմ ինչ-որ գործ իրականացնել։ Այսինքն, եթե այդ ուղղաթիռը Թուրքիային չեն տալիս, ուրիշ մեկին են տալու։ Կամ իրենք են հենց մատակարարելու։ Այս երկու առումով ամենակ իրանց խփում ու ընդամենը bargaining chip է, այսինքն բանակցային Բայդենը ուզում է լսեցնի Էրդողանին, որն ինչ որ այն ձևով որ դու աշխատում ես Թրամփի հետ, չի լինելու նույն ձևով որ աշխատելու ես իմ հետ։ Ու կոնկրետ ներկայացրել է խնդիր։ Տարածաշրջանում Հայաստանը լինի, Սիրիան լինի, որտեղ կարաս պատուհան գտնես, ու կարողանաս սեփ խրել Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն ռազմավարական հարաբերություններում, be my guest, do it։ Ռուսաստանի Դաշնությանը թվում է, որ ինքը այս 400-ի վրա բազար ստեղծելով, այդ քաոսը, փակուղային ինչ-որ տրամադրություններ ստեղծելը, օրինակ Թուրքիայի եւ Մակրոնի միջև այս քաշքշուկները եւ այլն ստեղծելով, կարողանում է այնպես ներազդել, որ իսկապես ՆԱՏՕ-ի երկրները կամ Եվրոմիությունը վազ անցնեն Թուրքիային, Թուրքիան ընկնի Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության համատեղ թակարդը, ու վсё, ու տեղ գնաց, էլի, այսինքն դրանից հետո ինքը կանի Թուրքիայի գլխին այն ինչ որ խոսքի ուզում էր անել Հայաստանի հետ, այն մյուսի հետ, դա շատ մեծ իլյուզիա է։
ու ինքը այսպես ասած պրովոկացիոն բաներ է անում արևմուտքի արչև, որ դե տեսակ նախ Թուրքիան չի հրաժարվում S-400-ներից ու քանի որ այտենց տղամարդ տղա դուս եկավ Էրդողանը դուս եկավ ասեց ես S-400-ից չեմ հրաժարվում, ասեմ ձեզ Հունաստանը S-300 ունի ու այդ S-300-ը հուլիս ամսից ակտիվացված վիճակում է։ Որտեվ ինքը պատերազմական վիճակ է, ամբողջ մերձավոր արևելքը, արևելյան միջերկրականով Լիբիայի գծից մինչև ստեղ, մնում է այնտեղ են յաները Պակիստանը միանա ու վсё, հələ որ տորմուզվել է Արցախում, հələ որ Հայաստանին է մենակ, բայց ինքը այդ ալիքը պետք է շարունակվի։ Որտեվ թուրքական սպեցնազ արդեն ժամանել է Կաշմիր, Հնդկաստանի, Պակիստանի մեջտեղը։ Այս նույն ձևով Պակիստանը ուզում է Հնդկաստանի վրա ինչ-որ ներգործություն, ներազդեցություն եւ այլն, այդ ամեն ինչ Չինաստանի համար մեծ գլխացավանքներ ստեղծելու գինն է։ Հիմա S-400-ի բազարը իբր թե ինքը տես տղամարդ տղա եղավ, չհրաժարվեց S-400-ից այս կոմենկոմ, այսօր էլ կարդում ենք, որ всё-таки ռուսական մի բանկ Ռոսատոմի միջնորդավորությամբ տվել է 300 միլիոն վարկի դաբրո ռուսական ատոմակայանի կառուցմանը Թուրքիայի տարածքում։ Ու այն լոլիկները, որոնք չեն գնվում Ադրբեջանից, այսօր Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարարությունը Թուրքիայից լոլիկի ներմուծման քվոտաները բարձրացրել է 25%-ով։ Թուրքիան էլ Ռուսաստանին ցորեն ներկրելու համար Ռուսաստանից տարիֆները իջացրել է, զրոյացրել է համարյա։ Այսինքն Ռուսաստանը դիտարկում է ինքնին, ես կբացատրեմ էլի ոնց այդ ամեն ինչ է երևում։ Դիտարկում է որպես ինքը տենց հիմա տենց մեծ շահ էլի տենց ինչ որ փոկեց, ինքը փորձում է իբրև թե տարածաշրջանում հատկապես, որտեղ Թուրքիան տարածաշրջանային ներազդող ուղղակ է մեծ մերձավոր արևելքի, իբր թե կտրում է ինչ որ արևմտյան ներազդեցությունից մեկ, երկրորդը տանում է խաղաղությունը պահպանող, այսպես բալանս ուժերի միջև բալանս պահպանողի իր գործոնը։ Կոպիտ ասած, իրան թվում է, ինքը այն ԽՍՀՄ-ն է, այն սառը պատերազմների, այն որ կուսկինում մատեր էլի Պակազատյանում, օրը մեջ սաղ մերձավոր արևելքով Աֆրիկան էլ հետը ոտից գլուխ։ Ու այդ շատ մեծ ու շատ վտանգավոր իլյուզիա է։ Որտեվ Բալկաններում, եթե Բոսնիա Հերցեգովինան Լավրովին կար ասի Հելար ստուդիես քո հետ չեմ հանդիպում, это только первые ласточки։ Ուկրաինայում ինքը կոնկրետ հրահրում է ու Զելենսկին վիճ չունի ինքը հարցակում գործելու է։ Մոլդովայի Տրանսնիստրիայի հատվածում ինքը արդեն գործուն ուժ է։ Բելարուսը իրափայ ՆԱՏՕ-ի հետ հետաքրքիր գործարքների մեջ է։ Վրաստանը լրիվ գնացած է։ Ադրբեջանը լրիվ գնացած է։ Մենակ մենք ենք, որ ասում եմ, այն որ ասած մի աղորտայի պես, փորձում ենք Իրանին ու Ռուսաստանին սաղ պահենք։ Այդ մեր շահերից է բխում։ Եթե մենք այդ չկարողանանք անենք, առաջինը մենք ենք ջնջվելու քարտեզից։ Так что դու կարող ես Ամերիկա սիրեք, դու կարող ես Մարս մոլորակի բնակիչներին սիրեք, ովքեր շատ գեղեցիկ ռեզոլյուցիաներ են ընդունում մեր մասին։ Կարող է ճապոնացեր հայ հանրություն լինեք ու ասում եք, բայց գիտեք ճապոնացիները ինչքան են հայերին սիրում բան, այդ սաղ ոչ մի բան է։ Մեր անվտանգության առաջնային գոտին կարա դիմակայի այս բրիտանա-թուրքական անասունությանը, մենակ ռուս-չինական եւ իրանական որոշակի արտերիա ապահովելու միջոցով անվտանգության։ Причем այս երկուսին օյաղացնելու համար մենք պետք է առաջին հերթին գնանք չերես Պեկին, մենք պետք է չերես Չինաստան մոտենանք, Մոսկվային ու Իրանին, այսօրվա այս երկուսի իլյուզիաների պայմաններում։ Չինաստանում ոչ մի իլյուզիա չկա։ Այսօր չինական ռազմական հետազոտությունների կենտրոնը պետական Պեկինի կոնկրետ ֆրում ասում է Ուկրաինան դեբիլ է, դացի գրել են Ուկրաինան դեբիլ է, եթե իրան թվում է, որ Թուրքիայի տված բայրակտարներով ինքը Ռուսաստանի դեմ ինչ-որ հարց է լուծելու։ Ու ասում է, եթե փորձի Դոնբասը կորցնելու է։ Չինաստանն է ասում։ Okay, Ռուսաստանը ասում է, ես այլևս Զելենսկու հետ չեմ հանդիպելու, ես մենակ կհանդիպեմ Միսկի ֆորմատով, եթե գա ինչ-որ մեկը, то есть Ռուսաստանը իր ամբողջ այս իմիջը, ամբողջ քաշը, այսպես ասած, իր հարվածների բերել կենտրոնացրել է, իր դիվանագիտական խաղաղության ղուշ, բոլոր իրար հետ կապրեն այդ սովետի վախտերը տենց, որ բոլոր ազգեր իրար հետ ապրում են, այս մեկի ճամփեն ընդեյով անցնում, այս մեկի ջուրը ընդեյով անցնում, այս մեկը ստեղ ատոմակայան ունի, այն մեկը ընդեղ մի հատ նավթամուղ ունի, այս մեկը ստեղ մի հատ պուլպուլակա դրեբան, и все живут дружно, потому что все боятся и любят русских. Всё. Ու սա հարցերը լուծված են։
Հիմա եթե դուք դիտարկեք դա, իսկապես այն պերսպեկտիվայից, որ 90-ականներից հետո Ելցինի կողմից քարուքան դեղած, Գորբաչովի կողմից նվերտված հետո Ելցինի կողմից քարուքան դեղած, Ռուսաստանի Դաշնությունը եկավ Չեչնիայի պատերազմների թեման փակեց, միտեղ մի ձև ծխինվալում մտավ, կստացի, մի հատ տենց հետարքեր էր էլի, մի հատ ծխինվալի էպիզոդը տենց չի կրկնվել, Սիրիայում տենց մի քիչ հոտ բան, որտեղ այնտեղ Սիրիայում են, Լիբիայում են, Ռուսաստանը կիսահղի վիճակում է, բայց ես հետո դրանք անդրադառնամ։ Իրանք ուրեմն եկել հասել են ինչ որ մի կետի, որտեղ իրենք իսկապես չունեն որևէ գործոն։ Ու հանկարծ իրանք իսկապես կնքել են օրինակ ռազմական համաձայնության մեծ պայմանագրեր Սիրիայի հետ, որտեղ երկու ռազմաբազաներ 99 տարվա բանա տրված էլի գործառության առանց վարձի, առանց ոչ մի բանի 99 տարի։ Իրանք նոր ծովային ռազմածովային բազա են ստեղծում Սուդանում։ Փորձում են ինչ-որ Սոմալիայում, փորձում են այս կոմենկոմ, հակակշռող ուժեր այս կոմենկոմ, բայց իրանք այդ անում են մի տեսակ սովետի իներցիայի վրա։ Իրանք չունեն այդ սովետի թափը, այսինքն այն եթե դու դիտարկես նոր ոտքի կանգնած Ռուսաստանի Դաշնության տեսանկյունից իրանց այս հետաքրքիր խաղերը, այդտեղ իսկապես դու զգում ես, ասում ես վաու, այսինքն դու այս դեպքերին դիտարկես Մոսկվայից ես նայում, Մոսկվայի համայնքը դե իրանք այտենց լոքշ, այտենց ինքնավստահ, самоуверенные, самодовольные բան, ճիշտ է, իրանց զենքը ամենաուժեղն է, այդ շատ ճիշտ է։ Դու ասում ես, հա, ճիշտ է իրանց պերսպեկտիվ, եթե ինքը ունի այս զենքը, ուրեմն ինքը թաղի ամենալավ տղեն է, ամենալավ պստոլետը իր ջեբն է։ Բայց արդյոք ըստա ճիշտ բազարը, արդյոք քո դիմացի դուս եկած թշնամին զենքով պիստոլետով է հայատիչել ու քո այդ պիստոլետով է ուզում էլ ռազմորկա անի։ Ինձ թվում է իրենք մի տեսակ ՆԱՏՕ-ի թակարդն են ընկել Մերձավոր Արևելքի տեսանկյունից, որովհետև ինչ է կատարվում։ Դու կարող անդեղ ատոմակայան դնես կամ ասես Թուրքիային կտե, ոչ միտեղ չես կարողանալու տանես այդ մեկ։ Թուրքիան չի պատրաստվում ոչ միտեղ գնա քո հետ։ Ինքը քեզ տանելու է մատուցի Ամերիկային։ Այդ է գործարքի մասը, ու սաղ այդ S400-ի յանը բազարը քեզ ծախել չծախելու հարցն է։ Ով Ռուսաստանում ապրում, իմացեք, որ սենց է դիտարկվում կոնկրետ մեծ Մերձավոր Արևելքի տեսանկյունից։ Պարզ համեմատություն ես ձեզ տամ։ Օրինակ, Լավրովը հանդիպումը, ասենք, Էմիրատների արտգործնախարարի հետ, չէ՞։ Ու ասում է, որ ընդհանուր առևտրային նավթագազային վեկտորի OPEC-ի շրջանակներում իրենց համագործակցության որոշակի քիչ ծավալով, բայց որոշակի ռազմական համագործակցության ընդհանուր փաթեթին հավելվել է եւս մեկ ձեռքբերում, որն է համատեղ ահաբեկչական օպերատիվ գործողություններ իրականացնելու, կենտրոն ստեղծելու որոշակի համաձայնագիրը։ Մանոնցից ասենք, որը 2016-ի ապրիլյանից հետո այդ նույնից ունի օրինակ Հայաստանի հետ։ Իսկապես էլի Մոսկվայից որ նստում նայում ես, ասում ես, վաու, այս ինչ մեծ ձեռքբերում է։ Բացում ես կոմերսանտը, մի 10 պարագրաֆ, ամեր պարագրաֆից քանս բաբաթի մի ձմերու պարագրաֆ, մի եկյա ձմերու պարագրաֆ բացատրում է, թե ինչ մեծ ձեռքբերում է Հալալա Լավրով դյադյային, իսկապես Հալալա Լավրով դյադյային, բայց Մոսկվայի պերսպեկտիվայից։ Հետո ես օրինակ բացում եմ Էմիրատների նորությունների, հա, Էմիրատների մեդիա արձագանքը։ Ու ես նայում եմ, որ այդ okay, երրորդ, չորրորդ նորությունը 3 պարագրաֆ, maybe ասե ինչու Գրիգոր աղա։ Երեք ես անդրադարձ արեցի, ասելով, որ OPEC-ը ու ՆԱՏՕ-ն ունի հզոր ռազմաքաղաքական, վարչական եւ տնտեսական ռեսուրս, ինքը հետամուտ է այդ ռեսուրսը ապահովելուն, այսինքն տնտեսական որոշակի գործոնների ձեռքբերումը համատեղ գործունեության իրանց soft power-ն է։ Փողը ու բանակը իրար հետ են շարժվում ու գլխավոր մոտիվատորը փողն է ու զարգացման փոխհամագործակցության ծրագրերն են։ Այսինքն ՆԱՏՕ-ն Մերձավոր Արևելքում վիզ չի դնում, որ ինքը հաղթանակ տանի, այսինչ բիտվայում ինքը եկավ ու հաղթեց։ Էտը Նիկոլիկովը պոլ է։ Այս անապատը Սաուդական Արաբիայում ջեդայից մի քիչ էսյան խոսքի։ Ու վсё։ Անդե կարող էր քո ռազմաբազան, այստեղ ասում է, այստեղ կարող է լինել ձեր գովազդը։ Կարող է լինի Ամերիկայի ռազմաբազան։ Ինքը պետք է ունենա տնտեսական ինտենսիվներ, հա? Ինտենսիվը ոնց էր, sorry, not intensive, incentives, incentive բարի թարգմանությունը, եթե կարող եք գրել, մոտիվացիայի պես բան է, տնտեսական տերմին է, տնտեսագիտական, ու դրա համար ՆԱՏՕ-ի ռազմաքաղաքական, վարչական, տնտեսական ռեսուրսի համակարգման համար հսկայական գումար է հատկացվում,
Հսկայական գումար հատկապես կոմունիկացիոն տեխնոլոգիաների, շփումների, բանակցային, այդ օպերատիվ շտաբներում տարբեր երկրների ներկայացուցիչների հետ որոշակի գործողություններ իրականացնելու համար, հա? Այսինքն ինքը շատ պրիվենտիվ է իր բնույթով։ Ինքը կարողանում է կանխատեսի ինչ տեսակ խնդիրներ կարող են լինել, ինքը նախապես գալիս մտնում անենց, որ տիպը ես եկել եմ մի քիչ սահուն, մի քիչ այս կոմենկով ու ամենը տենց ինչ որ մի վիշկա, ինչ որ տենց մի նավթային, չգիտեմ ինչ վերցնելուց հետո կողքից մի հատ ռազմաբազա է բացում։ Ռազմաբազան եթե անձամբ ինքը չի կարող ինչպես որ Սիրիայի տարածքում ռիսկը վտանգը շատ բարձր է կամ Իրաքի ինչ որ տոճկաներում, համաձայնություն է կնքում տեղի իր այդ համագործակցող իր ազդեցության կղզիների հետ։ Այսինքն Թուրքիան Իսրայելը այդ նույն քաղաքականությունն են վարում, ազդեցության կղզիներ, ասենք քրդերի հետ է համագործակցում, հակաասադյան ուժերի հետ, կամ ասենք քրդերի հետ Քուրդիստանը Իրաքում։ Իրանց միջոցով է անում։ Եթե իր զինվորի սփաթը տեղացին չի ուզում տեսնի, նրանցն է դնում։ Բայց իրան զորավարժությունները ուղղակի ծիծաղ են, էլի օրինակ ավելացում, ասենք այսօր շվեդական մամուլը գրել է, որ իրենց արսենալում գոյություն ունեցող 4 ռազմական սուզանավերին հավելվել է եւս մեկը եւ ուրեմն Շվեդիայի բանակը կարող է ինքնավստահորեն կամ պաշտպանության նախարարությունը հայտարարել, որ իրենք հերահար հրթիռներով կարող են թիրախիտակ պահել ռուսական SSS այսքան հատ ռազմաբազաները։ Դուք կարդում ես, խնդալուց մեռնում ես, ղժում ես, ասում ես դեբիլ չես։ Հա, որովհետեւ իրանք արդեն իրանց հիմնական Շվեդիայի հիմնական ռեսուրսը իրականում մերձավոր արևելքն է, այդքան էլ վերևը չի։ Վերևն էլ կա, բայց այնտեղ ուրիշ ձև այդ սաղ բազարները գնում։ Հիմա մերձավոր արևելքի Թուրքիայի մասին խոսալուց մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը, ասենք, հապկը, չէ, հապկը իր բնույթով, իր զորավարժությունների, իր կազմակերպվածության, ինքը ռուսական մոդելով է ղեկավարվում։ Ինքը ռուսակենտրոնն է, որտեղ ճիշտ դա է։ Ինչպես որ ՆԱՏՕ-ն էլ Ամերիկա կենտրոնը, ընդ որում ամերիկյան հատուկ ծառայությունների եւ IS միջազգային ներազդեցության պաշտպանական համակարգը զարգացվել է Ամերիկա բերված երկրորդ համաշխարհայինից հետո մոտ 800 նացիստական օպերատիվնիկների կողմից։ Հատուկ ծառայությունների աշխատող կոչվում է Operation, կոչվում էր Operation Paperclip, սկրեպկան հայերեն ոնց էր։ Ես մի հատ առանձին լայվ դրա մասին արել եմ, то есть ինքը ոնց որ պլան բարբարոսում, բայց slow motion-ով, շատ երկար, ինքը մաշացնում է, էլի տենց Ռուսաստանին։ Ինքը իրականացվում անեց հապկի դեպքում, որ իրան զորավարժությունները շատ լավն են, համատեղ իրանց տանկեր, իրանց սամալյոտներ, իրանց հրթիռներ այս կոմենքում, բայց այդ ռազմաքաղաքական, վարչական մոդելի, հաղորդակցության միջոցները, communication, marketing, soft power, այսինքն, այս սաղ soft power-ի արսենալը, որը նաև ունի հզոր տնտեսական backup, որպես հապկ առանց Չինաստանի, ինքը չունի դրանից։ Եվ որ դու դրանից չունես, ու դու մտնում ես մերձավոր արևելք, Մերձավոր արևելք, որը վաղուց սահմանազատվել, ստեղծվել, վերաբաժանվել, հազար ձևի պատերազմների մեջով է անցել, բրիտանական կոնցեպցիայով, նատոյական կոնցեպցիայով, արդեն քո Թուրքիայի վրա այդ լոլիկ առանք, մի քիչ 25% ավելացրեցինք, 50% իջացրեցինք, մի հատ, ինչ էին ասում, մի հատ ատոմակայան բերեցիր, կառուցեցիր, կամ մի հատ S400 դրեցիր, դա հարց չի լուծում, Որտեւ այսօրվա զենքը տարածաշրջանում դա գումարային ինսենտիվն է, դա փողն է։ Դու չես կարող խոսած ՆԱՏՕ-ից դուրս եկող Թուրքիայի մասին, եթե Թուրքիայի բանկային սեկտորում կարելի ասել գերեվարված են Իտալիայի, Իսպանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի բանկային համակարգի հսկայական գումարներ։ Իրանք եթե սանկցիան դրեցին, իրանք խաչ են քաշում այդ գումարների վրա։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը ունի այդ իլյուզիան, որ խորհրդային միության, այսպես ասած, մոդելով ինքը որ գալիս մտնում է, ինչը ազդեցություն ունի, ինքը ունի այդպես ընկալվում է Ռուսաստանը, որ վերջապես ինչ որ քաշ է հավաքել։ Բայց ինքը գործառական որևէ ընկալում մերձավոր արևելքի կողմից ինքը չունի։
Այդ նույն էջի վրա, որտեղ Լավրովն ու Էմիրատների շեյխը, չգիտեմ, արտգործ նախարար հանդիպեցին, ինչ-որ նոր բան համաձայնվեցին, այնտեղ մի 10 հատ նորություն էլ կա, ոնց որ Էմիրատների ղեկավարությունը Եգիպտոսի հետ ինչ-որ բան կնքում, Անգլիայի հետ ինչ-որ բան անում, Չինաստանի հետ ինչ-որ բան անում, հələ մի բանը վերցնում, ներդրում է անում այնտեղ, մի հատ մտնում է, չգիտեմ, Նյու Յորքի ֆինանսների շուկայում է այս ինչ բանը ձեռք բերում, մտնում է Եվրոպային այս ինչ մեդիա միջոցն է, իրանք բազմավեկտոր են իրանք բնույթով, ու իրանք ամբողջ իրավական հարաբերությունների ոլորտը կարգավորված է անգլիական օրենքի common law-ի պերսպեկտիվայով։ Այսինքն այդ ուղղությամբ Ռուսաստանի Դաշնությունը doesn't have a cloud, էլի ինքը չունի բռունցք։ Դու չես կարա զենքովդ մենակ զարմացնես։ Չես կարա, դու չես կարա on exclusivity basis իրանց հետ աշխատես։ Բոլորն էլ վաղուց բազմավեկտոր ռազմավարական հետաքրքիր իրանց համար ստրատեգիաներ են մշակել, որտեղ հսկայական քաղաքակրթություններ են։ Ու երեկել էի ասում, իրա հետևի հայաթը չի էլի, անգլիական հայտը արտահայտությամբ քաղաքապոլիտոլոգիայից, it's not his backyard։ Այս քո խաղը, այս քո պեսոշնիցան չի, ուրիշի պեսոշնիցան է։ Դու կարաս մի քիչ սենց խաղաս, մի քիչ ինենց։ Ռուսաստանի Դաշնությունը մերձավոր արևելքի հետ չի խոսում այն միակ լեզվով, որին ինքը տիրապետում է։ Որտեվ ինքը ուզում է մերձավոր արևելքում ինչ-որ ԱՄՆ-ին ու ՆԱՏՕ-ին ինչ-որ բան ապացուցած լինի, որ ես էլ եմ ձեզ պես տղա, ես էլ եմ խաղաղության եւ բալանսի եւ միջազգային իրավունքի հանդեպ համապարփակ հարգանքի մթնոլորտ ստեղծող ուժ եւ դեռ մի բան էլ ձեզնից ավելի լավ եմ անում։ Էսա Պուտինի մեսիջը։ Որ ես այստեղ որպես Ռուսաստանի Դաշնություն նստել եմ ՄԱԿ-ի սահմանմամբ երկրորդ համաշխարհայինի արդյունքների պաշտպանության եւ այդտեղ կարելի է Ռուսաստանին հասկանալ։ Այդ իրանց սենտիմենտալ, այդ իրանց պետականության հաստատման 20-րդ դարի իրանց կրեդոնը, իրանց բրենդն է, ու ինքը ճիշտ է անում, որ ուզում է դա պաշտպանի։ Բայց тот язык, на котором он разговаривает на Ближнем Востоке, не соответствует. Որտեվ այնտեղ մոտիվացիան ուրիշ է, մերձավոր արևելքը երկրորդ համաշխարհայինը լրիվ ուրիշ ձև է տեսել, լրիվ ուրիշ ձև է ապրել, ու ինքը խնդրեմ չունի նրա հետ, որ դու ես հաղթել երկրորդ համաշխարհայինը։ Ու ինքը ասում ախպեր ջան, դու ինձ մի օգտագործի, որ ապացուցես արևմուտքին, որ դու երկրորդ համաշխարհայինում լավ տղա ես։ Մերձավոր արևելքի միակ հասկանալի լեզուն ուժն է։ Այսինքն մտնում ես Իրաք տանկերով, սամալյոտներով, նավթը վառում ես, լցնում ես ծովերը, թունավորում ես այդ ջուրը, փակում ես Ֆալուժան, բերում ես ֆոսֆորային զենքը, արգելված ինչքան զենք ունես Ամերիկայում գաղտնի օպերացիաներով զարգացրած, բերում մտցնում ես, 2 շաբաթվա մեջ մի 50 միլիոն 500,000 մարդ ես սպանում, ոչնչացնում ես, կոդրում ես իրաքցի հոգին, վերցնում թալանում ես իր սաղ արխիտեկտուրն, իր սաղ պատմությունը, ջնջխում ես էսյան, վերջում է մի հատ սենց շուտը չնի, այսպես մի հատ դատավոր ես բերում, մի հատ սենց շապիտով ես սարքում, Սադամին տանում կախում ես կամերաների առաջ, վсё, գալի նստում ես Սադամի օֆիս, ոսկե դաշնամուրը ուղարկում ես տադին նվեր, առես կավարը քեզ տադի ջան, այսինքն քաղաքակիրթ չէ, էլի այդ ու որ Պուտինը ուզում է ինչ-որ քաղաքակիրթ ձևով բան բացատրի, հորս արել, Հիտլերի մաման ու պապան են։ Հիտլերի մաման ու պապան են, ու իրանք դարը մեկ առնվազն մի անգամ, չասեմ դարը 11 անգամ, 11 հատ Հիտլերն իրանք աշխարհ բերում։ Ոտը գցում ես ոտի, այսենց, սիգարը դնում ես բերանդ, վիսկին բռնում ես կողքդ սուննիտական մուսուլմանական երկրում, սկաշում ես, ասում ես նավթը իմն է, ոնց ասում են պետք է ծախեք, այտենց է պետք է ծախեք, արա։ Համաձայն չես, սիգարը սանջատը ճակատիդ։ Մի հատ աբուղրայի բնդե սարքեք, այս նրանց սաղենը որ համաձայն չի, մտցրեք տանջեք։ Երեխուն բեր աշկի առաջ տանջի, թող ցուցմունքը ստորագրի։ Նավթի պաշարները մերն է, ձեր սաղ անվտանգության համակարգը մերն է։ Մենք ենք ձեզ ասելու Բաղդադում կանաչ գոտին ոնց աշխատելու, կանաչ գոտից դուրս ոնց է կապրելու։ Ինչքան իգիլական ուզենք, որ ռայոն ուզենք, բերելու ենք մտցնենք։ Ու մերձավոր արևելքը դա հասկանում։ Մնացած երկրները տեսնում են, Սաուդական Արաբիան տեսնում է, Էմիրատները տեսնում են, այն մյուսը տեսնում են, ասում են, «Ոյ, ուրեմն մեզ խելոք ենք պահելու սրանից հետո»։ Հարգելի Ռուսաստան ջան, այդ լեզուն է հասկանում մերձավոր արևելքը։ И Восток далеко дело не тонкое, а жесткое. Там нужна жесткая рука։ Որը չգիտեք ինչի, դուք օգտագործում եք մեր վրա։ Which is not fun at all։ Ու այդ ցույց է տալի ձեր թուլությունը։
Այսինքն այնտեղ ձեր աբիժնիկությունից գալիս եք ձեր կուլակով, մոտ բորտիկովը եկել է, գրացել է Սյունիք, մի հատ լակոտ անասին մեծից չրզկված ողնաշերից զուրկ մի հատ անասուն վաղարշակ խփել է վրեկները որպես Հայաստանից վիզիտկա, գնացել ես Թուրքիա հետ իմ սահմանն ես անջատում, արա, էդ իմ վրա է քո ուժը պատում, ինչի Թուրքիայում սահմանը անջատի, դու չես կարում, 2014-ից էսկո մինչև հիմա, դու չես կարում, Սիրիայի հյուսիս արևելքում, հյուսիս արևմուտքում մի հատ սահման գծես, Դուս ես գալի 6 ամիսը մեկ, ասում ես, ես ճանաչում եմ, այսօր էլ եղել է, առաջին հանդիպումն է եղել Լավրովի ու նորանշանակ բանի, Սիրիայի արտգործ նախարարի։ Ասում ես, որ մենք ամեն ինչ կանենք հանուն Սիրիայի սուվերենության վերահաստատման, իր ամբողջ տարածքային ամբողջականության պայմաններում եւ այլն։ Ոնց, եթե դու Թուրքի հետ ես համագործակցում, ու Թուրքը եկել նստել է այդ մարդու տարածքային ամբողջականության վրա։ Ու ասում ես իմնա, ու դու բան չես կարում անես։ Իմ ինչին է պետք քո խոսքը, դու ով ես вообще։ Եթե Բոսնիան Հերցեգովինան քո վրա կարա դուրը փագի, ես խիչը պետք է քո վրա դուրը փագեմ, դու ով ես вообще։ Լավրովն ես, Զախարովան ես։ Սիրուն ոտին գցած Պուտին դյազյան ես, որ սիրուն բաներ ասում, ճիշտ բաներ ասում ենք վաու, էս ինչ լավ էր։ Ինչն է լավ։ Բորտնիկովին ուղարկել ես ինչ։ Ուղարկում ես Բաքու, որ քո այդ սահմանը փակել է, ինքն է փակել։ Հետո էլ ուղարկում ես Երևան։ Политика равнодальности. Мы равны? Լուրջ ես ասում։ Դրա համար է Սիրիայի Բաշար Ասադ դյաջան իմանալով որ տենց равнодальности տես թուլություն ունես, բան տենց սովետի լոքշերի մեջ ես։ Դու հələ սովետ չես դարել։ Դու սովետի թափը չունես, ես աշխարհագրությունը չեմ ասում։ Այ այն величие, что было у СССР, կամ այդ որ Екатеринаի հետ եք սիրում տենց համեմատվել, у вас этого нету, потому что вы ведете переговоры с террористами. С единственной террористической страной, которая называется Турция. Вы дружите с ними. У ձեզ թվում է, քո դրուժբեն Թուրքիի համար ավելի քաղցր է, քան իր դրուժբեն խոսքի Բայդենի հետ։ Турция, в принципе, дружить не умеет, արա։ 6 դար, մեզնից շատ չփորձես իր այդ դրուժից անես, հույնից շատ չփորձես, արա։ Դու հույնից շատ չփորձես ասես դու ջոգում ես Թուրքը ինչա։ Հույնից շատ մեկը չպետք է փորձի։ Դրա համար հույնն էլ է քո այդ սահմանափակ աշխատում, որտեղ ասում ախպեր չի ջոգում, էսի չի հասկանում։ Սենց եմ ասում, նենց եմ անում, բերում եմ, Մայոն Օրոս եմ բերում, մտցնում ես Մանաստին եմ ցույց տալի, Այա Սոֆիան եմ ցույց տալի, սեն եմ ցույց տալի, էս չի հասկանում։ Политика равнодальности. У нас живут мусульманские общины. Ашка злюскянг. А где христианские общины? В Турции, где они живут? Или в Сирии, или в Ираке? Ինչի օգտագործես կրոնը, եթե тебе плевать на կրոն, արա հորս արև, 300 միլիոն տալիս ես, ինչի համար, աման, այս 400-ից չհրաժարվես Թուրքիան, վայ մերնեմ արևիտ, ար 300 միլիոն ատոմակայանը կառուցի, որ ինչ անես, ում աշկն ես կողում, ուզում ես նատոյին ապացուցես, դու կարաս ատոմակայան կառուցես, նատոն գիտի, որ դու կարաս կառուցես, ինքը հարց չունի դրա հետ, NATO-ն նայում խնդում, ասում ես հայվն ալրիվ, ես ինչ նվեր անում, ես կանֆետ ես տալի, եսում ձերն ես կանֆետ տալի։ Այսինքն իրա հետ, այդ քո դուշմանի հետ, դու ունես щедрая душа, а с нами нет։ Մեր հետ չէ, մեր հետ դու նեղացել ես, ոդի ժողովուրդը կոկոլ է ընտրել, բա 2.5 տարի առաջ նեղաներ, այսօր կլեր 2 օր։ Այս կարդացել եմ ես Վաղարշակ Հարությունյանի, կարդացել եմ, գիտեմ։ Իմ ասածը հակառուսական չի, իմ ասածը պրոռուսական է։ Իմ ասածը այն է, որ իսրայելա-թուրքական ու ամերիկյան-իսրայելյան լոբինգը, չերեզ ադրբեջանցի ալիգարխատ, լեռնահրյաներ, որոնք փլել են այդ նույն սովետը, այսօր մտել է ու Կրեմլում դաբրոներ է տալի եզությունների, որոնք վաղը ուտելու են ռուսի գլուխը։ Это Руси иллюзияна. У Руси չունի ուժ իրանասի հելար ստուծարը։ Ու իրան թվում է, որ ես սենց խոսում եմ, ասում եմ, որտև հայ եմ, իսկ հայը թուրք չի սիրում։ Հայը ամենահիմնավոր պատճառը ունի, ոչ միայն թուրք չսիրելու, այլ կարակ է սովորաստի, քանի է թուրք չսիրելու ձևեր կան ու ինչ պոզիցիաներով է դա արտահայտվում։ Ու որ քեզ, այ այդ քո թուլության պատճառով Թուրքիայի հանդեպ ցուցաբերած,
Դաժե Քուվեյթը, Օմանը, Բահրեյնի պես մի հատ կղզի պետությունը քեզ լրջորեն չի ընդունում։ Ես քեզ կարամ ամեն օր պատրաստեմ, ներկայացնեմ, ամբողջ մեծ մերձավոր արևելքի Մաղրեբն էլ հետը մամուլի ամբողջ մոնիտորինգը Ռուսաստանի ռեյտինգի մասով սահմանված։ Կարամ ամեն օր նստեմ այդ անալիտիկան ուղարկեմ ձեզ, տենեք ինչքան եզություն ա ձեր արածը։ Ինչքան ձեզ բանի տեղ դնող չկա։ Թե ձեր մասին ոնց է գրում Jerusalem Post-ը։ Ու որ ընդե քո կորած եսը դու գալի ման ես գալիս հայոց լեռներում։ Հային կոդրելով։ Ու քեզ եսի մինչ զգալով։ Որտեվ մինչև հիմա Գարեգին Նժդեից աբիժնիկ ես։ Լավ էր Արեսյունիքը չեր տվել։ Այսօրվա հայն է չի տալու, որտեվ ես էլ եմ Գարեգին Նժդե։ Այն մյուս հայն էլ է Գարեգին Նժդե։ Մենք սաղս Գարեգին Նժդե ենք այնքանով, որքանով դու որպես Կրեմլ էշի ականջում քնած ես։ Բոսնիա Հերցեգովինան, եթե քո հետ չի հանդիպում, դու կարաս թքես Փայտիկին Էմիրատների արտգործ նախարարի հետ հանդիպման ժամանակ։ Որտեղ որ Էմիրատների արտգործ նախարարը, որ արաբական երկրի ներկայացուցիչ է, իսկ արաբը ուժ է հարգում, ու արաբը սիրում է consistency։ Դու չես կարաս թե ուժեղ տղա ալնես, իսկ ընդ ուժեղ տղա չես։ Ու ինքը նայի տասի չհասկացա, Բոսնիա Հերցեգովինայում ուժեղ տղա չի եկել այն հետ հակահաբեկչական կորբան անում։ Էսով այսի վաբշի արա։ Դրա համար դու կլինես Էմիրատների բանը National ազգային օրաթերթում դու կլինես երրորդ էջի ինֆորմացիա։ Հա, քո գալուց արաբները փլավները կեփեն, դռները կբացեն, պալատները ձիերը կգան սիրուն դեմդ կպարեն, աղջիկը կգան կպարեն, չայ կխմես, այս կանես, այն կանես։ Բայց այդ կոչվում է արևելյան նորմալ հյուրասիրություն, այդ ես է գնամ ինձ է տենց կընդունեն։ Այդ չի նշանակում, որ դու տենց էքսկլյուզիվ չգիտեմ ինչ ես։ Որտեվ կոնկրետ այս իսրայելա-թուրքական զավթողականությունը գնաց է մտել է Կրեմլ։ Ու այս անասունները իլյուզիաների մեջ են։ Այսինքն այդ մի պերսպեկտիվան, որը Մոսկվայից իրանք տեսնում են 90-ականներից հետո, թե ինչպիսին է Ռուսաստանի քայլերը, իրանք տեսնում են, որ վաու, Պուտինին Սաուդական Արաբիայում սենց ընդունեցին, Սուդանում ռազմածովային նոր բան է վերցրել, նավահանգիստ, ընդեղ երկու հատ նավահանգիստ Սիրիայում, չգիտեմ, այս կոմ են կոմ, հետո կողքնը 4 հատ ամերիկյան ռազմաբազա կա, օրինականը ապորինի ապլիվալյանին է это, որտեղ ուժ է հարգում արաբը։ Где твоя сила, Россия, ինչ ես արեկյան կորցրել ես, գոտկատեղից ներքև որ նայում ես, չէ բան զգում ես, թե վсё պրծել է։ Որտեվ քո ֆրոնտի գիծը, այս քո եզությունների պատճառով, երբ որ դու Սիրիայում Թուրքին ծես չես տալիս, երբ որ դու Ղրիմը վերցնում ես, Դոնբասի Լուգանսկի վրա լոմկա ես ընկնում, երբ որ թողնում ես, որ իգիլական ամբողջական խմբեր գան Վրաստանում լրվեն, երբ որ թողնում ես, որ Պոմպեոն պատերազմից 5 պակաս Իրանի դեմ անցած ամսվա կտրվածքով, Վրազգարի Ղարաբաղսկի վայնի, Հելնիկա մտնի Թիֆլիսում օպոզիցիան էլ իշխանությունն էլ միասին հայտ ներկայացնեն, ասեն կարաս ամերիկյան կոնտինգենտը 5000 հոգով էլ ավելացնես, որովհետև ռուսը Շուշիում 5000 հոգանոց կոնտինգենտ է ուզում բերի։ Ուրեմն դու չկաս կյանք։ Ուրեմն դու պահկվոցի ես խաղում։ Այսինքն դու առուն չթռած հոպ ես անում, դու իլյուզիա ունես։ Այս իրանց drive-ն է, այսինքն Մոսկվայի drive-ը այն է, իրանք որ Ռուսաստանից նայում են 90-ականներից հետո տենց ոտ են քելել այս կոմենկոմ, իրանք միանգամից թվում են, это величие Советского Союза, էլի, всё, իրանք այդպես լոքշի մեջ, սա աշխարհը բախում է։ Արդեն կարելի է դուրս գալ եւ ասել, все будут жить, ребята, давайте жить дружно, ай невозможно կյանք։ Կյանք չկա տենց բան։ Պետք է ես մի կրեսին կոնկրետ անես սատկացնես ժոգում ես, որտեղ դու չսատկացնես, կրեսին ոչնչացնում է։ Ու ես մուկ չեմ։ Ու դու ինձ մի դիր այդ նույն բանի մեջ, նույն սյունակի մեջ ջոգիր։ Մի արա այդ բանը։ Սերժ Սարգսյանից աբիժնիկ ենք, որովհետև ասում են խաղաղապահները Արցախում անելու բան չունեն, բայց ստատուսը ճանաչի տղա ջան, ու ռազմաբազան բեր դիր։ Որն էր քո պրոբլեմը։ Հիմա էլ Սալավյովի մյուսները սենց բան են անում, անընդհատ ասում են ինչի՞ց է որ Հայաստանի իշխանությունները Արցախի կարգավիճակը չեն ճանաչում։ Ասենք Սերժ Սարգսյանի օրոք կամ Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Ասենք իրանք վերցնեն, մենակ Հայաստան այսօր արտնացավ ու ճանաչեց իրանց անկախությունը ու դուք այդ վաղտ, հա? Այդ վաղտ կոնկրետ Թուրքի հարեմում իրար հետ պամիդոր եք իրար հետ կերցնում սենց ռոմանտիկայով։ Նավթի տրուբից այսենց իրար հետ սենց կոկտեյլ եք խմում բան։
Ու դուք ասում եք, ես ովքեր են սրանք, արա բան, թուրք ջան, ախպեր ջան, բան, ոնց թե Ղարաբաղի։ Ու դու չես ճանաչում Ղարաբաղի անկախությունը։ Ու քանի որ Մակրոնը թույլ լակոտ է, вообще Ֆրանսիան թույլ է, այն Ամերիկան էլ նենց եզի հայվան, հա։ Իրանք չեն միան, տենում ես դու չես ճանաչում մեր անկախությունը, իրանք չեն ճանաչում։ Թուրքն է հելում ասում, հա, ահա, Արցախի անկախությունը ճանաչեցիր, ես գալիս եմ քո դեմ կռիվ։ Այդ լավ, բա ինչ անենքի պատասխանը ես ամեն լայվում տվել եմ։ Խնդրում եմ լայվերի ժամանակ, անալիտիկայի ժամանակ չգրեք լավ, բա ինչ անեք։ Սկզբում ես ասում եմ, էսա պրոբլեմը, ներկայացնում եմ պրոբլեմի բոլոր կողմերը, հիմա այդ ֆազայում եմ, վերջում էլ ասում եմ ինչ անենք։ Խնդրում եմ հիմա ինձ մի գրեք, ամեն լայվում ասում եմ ինչ անենք։ 2 տարի ասում եմ ինչ անենք։ Նիկոլի մաման լացածնել է պետք, եթե տղամարդիկ կա, թող գնան վերցնեն հավաքեն։ Պետքա բոլոր հարևաններին, բոլոր հայերին, պետքա համեր փողոց լցնել եւ այլն եւ այլն։ Եթե ձեզ ձանձրալի է, կարաք չլսեք։ Ինչ պետք է այս բաները բացատրելը։ Այդ է լինելու, այսինքն Սալավյովին այստեղ իր անգերներից կամ որ լսում են, դուք իրանց բացատրեք, որ իրանց թուրքական սիլիբիլին ու այս պոլիտիկա равнодальности այն դեպքում, երբ որ մենք ենք ստրատեգիչիսկի պարտները եւ ոչ թե Ադրբեջանը, մենք չենք կարա վերցնենք միանձնյա ձևով ճանաչենք Ղարաբաղի ստատուս։ Եթե Ռուսաստանը մեզ ոչ մի նամյոկ չի տալի, որ կարա։ Իսկ այսօր եթե ես Ղարաբաղի ստատուս ճանաչեմ ու ինքը այ այսքան է, հետո ինչ եք ասելու։ Շուշին չվերցնեմ, Հադրութը չվերցնեմ, հա, Վարանդան չվերցնեմ, Էրմյուսը չվերցնեմ, որովհետեւ վիզիտիլի պատերազմ եղավ ու ես կորցրեցի քո տիրոջ մայրիկը, չեմ ուզում։ Դրա համար է ինքդ քո բերանով, դե Պուտին դядяն ասաց ստատուս քվոն ճիշտ է, որովհետեւ ես էլ հող ունեմ հետ բերելու։ Դեր ճամփա ունենք, պիտի հասնենք Սասուն։ Ուզեք չուզեք պիտի հասնենք։ Ու ամեն դար իրան նժդեհ ունենալու է, որովհետև դուք հենց չեք որոշել։ Թուրքի հարեմում 16 անգամ սպեցէֆեկտներով, չգիտեմ, այդ ամեն ինչով զբաղվելուց հետո դուք կայֆ ստացել եք, թե չէ, դուք հենց չեք կողմնորոշվում։ Պսակվում եք, թե չեք պսակվում։ Քանի երրորդ պատերազմը պետք է գնաք ու կռվեք։ Ու այդ նույն վիճակի մեջ ձեր պատճառով հայտնվել է Իրանը, այդ նույն վիճակի մեջ։ Այսինքն նացիստական Գերմանիան վատնա քղ սատկացնում ենք, ջարդում ենք, մամանես ենք անում, հարցը լուծում ենք։ Շվեդների հետ պատերազմը 100 տարի պատերազմը շարունակում, խաչ են քաշում, ջարդում ենք, սատկացնում ենք, էսկոմ ենք, բանը գալի հասնում է Թուրքի։ Ախ, չգիտեմ, ստե մի քիչ սպանեցի, ստե մի քիչ հող վերցրեցի, դե հիմա թուրքերն են, թող գնան ապրեն։ Չհասկացանք, не 12 раз больше, 15 или 16. 12 это больших войн, ու տենց մի քանի հատ է տենց մինի վոյն, էլի, տենց վիճակներ։ Ու բոլոր դեպքերում հրահրողը Անգլիան է, ու Անգլիայի ռազմաքաղաքական վեկտորը ինքը աշխատում է նախ եւ առաջ տնտեսական ինսենտիվով։ Ինքը ունի կոնկրետ տնտեսական բիզնես մտածելակերպ, որով ինքը իր ամբողջ դաշնությամբ հանդերձ մտել է, արմատավորվել է մերձավոր արևելքում, այդ իր կոլոնիան է եղել։ Ու դու դրան հակակշիռ այսքան տարի չես կարող ստեղծես, ու ինքը դարը 1, 2, 3 անգամ հենց Հիտլերը հանում քո դեմ է գցում, ու ամեն անգամ իմ գլխին է ջարդվում։ Հիմա ո՞նց ես ուզում, ես քեզ ինչ քո ինչ ընդառաջ, գնում ես Թուրքիա Սիլիբիլի անելու, ես գամ կողքից ասեմ, մալադեց, ավելի լավ տղա ջան, մի քիչ էսյանից թեքվի, մի հատ էս վերևից, մի հատ էս պաչի, մի հատ էս պրոշտի մտի, ըտես չէ, մի քիչ ավելի խորը, ավելի լավ, մի քիչ բարձր գորա, հաճույքը չեմ տեսնում, ես չեմ տեսնում ձեր հաճույքը, я не вижу ваши руки, հա, ինչ անենք, ծաղտան կարա։ Ու ռուս հայկական լոբին։ Չգիտեմ ինչ անեմ, եկեք ես տրենիրովկա կազմակերպեմ, գնացեք Նյու Յորքի չէ, Ամերիկայի Միացյալ Նահանգների 5 կարևորագույն ծագումով հույն բիզնեսմենների մոտ գնացեք դասերի։ Անդեղ գնացեք դասերի, եվրեյների ձյան տվեք, հատկապես Ադրբեջանի ծագումով եվրեյների ձյան տվեք, իրանց աչքը ձեր բիզնեսի վրա է, Հայաստանի գլուխը ուտեն, Ռուսաստանում էլ են ձեր բիզնեսները ուտելու, ստիմուլ, սպասիբը, ինսենտիվ, ստիմուլ, ճիշտ է։ Դուք պետք է օգտագործեք ձեր լծակները, որ ռուս ժողովրդին բացատրեք, ինչ է նշանակում Էրդողան, որը խորհրդականի մակարդակով իրանց ասում է, այ այսքան թուլացար 25 միլիոն մուսուլման, որ լրիվ իմ լոբիստական ազդեցության տակ են քո երկրի տարածքում, այսպես մի հրամանով քշվելու են գան Մոսկվայի վրա։
Դուք անընդհատ պետք է այդ բացատրեք ապացույցներով, փաստարկներով, ու դուք ամեն ինչ պետք է անեք, թուրքերի ձեռից բիզնեսները վերցնեք։ Ամեն ինչ պետք է անեք։ Ու այդ պոտենցիալը կա, մենք ուրիշ ձև չունենք աշխատելու։ Որտեվ իլյուզիայի մեջ ընկած իշխանությունը իրանք առուն չտեսած հոպ են արել։ Իրանք մի երկու փոքր մինի հաջողություններ ու ռուսական մեծահոգություն։ Տիպը տես կարամ խփեմ, բայց չեմ խփում։ Ինքը չգիտեր այդ քո թուլությունը կամ ինքը քեզ figure out չի արել, սպասում էր քեզ։ Ժամանակին այտենց իլյուզիայով տառապել է Նիկոլայ II-ը, ու մենք գիտենք ինչ է կատարվում։ Այդ նույն իլյուզիայով տառապել է Գորբաչովը, ու մենք գիտենք ինչ է եղել։ Այտենց իլյուզիա դաժե Ստալինն է ունեցել, հետո իլյուզիայից ուշքի է եկել ու ամեն ինչ տեղն է անգել։ Հետո էլի Խրուշչովը ու այն մյուսն է, Անդրոպովը вообще իլյուզիոնիստ էր վышего класса։ Դուք հիմա որոշեք, եթե դուք չեք կարողանալու իմպերիա մնալ, ուրեմն դու արի իմ վրա օրենք մորենք մի էլի տենց իմ երկրում իմ սահմանները բան թուրքերի հետ էսյանեյան։ Ու մի ասա իմ զինվորներին իմ Արցախում, որ իրանք զենքերը վայր դնեն, կամ որ Արցախցուտանը զենք չլինի, որովհետև դու այսօր կաս վաղը չի կաս, ես քեզ որ նայում եմ վերլուծում եմ մերձավոր արևելքը քեզ ոնց է նայում, կամ որ Բոսնիան ու Հերցեգովինան քո հետ չի հանդիպում, ես չեմ ուզում որ Արցախցին տանը զենք չունենա, ես չեմ կարողանում հավատալ քո տված գարանտիաներին։ Ու ինձ քո խաղաղապահը պետք չի։ Դու հարգի իմ սուվերենությունը, դու իմ այդ բազամբաց նորմալ աշխատի։ Ինչ, այս միակ ազգը, որից դու մեջքից դանակ չես կերել, սաղ քո պատմության ընթացքում, այդ մենակ հայն է։ Ու պետք չի այս ձևով մտածել, որ եթե ես սխալ արեցի հայի գլխին ինչ-որ բան եկավ, հետո դու կտենց ռուսներով լոքշի մեջ ապրելու եք, չի լինելու այդ լոքշը։ Քո կյանքի գոյատևման վիզիտկան Հայաստանն է։ Ու ճիշտ Հայաստանը։ Ու քո ճիշտ վարվելակերպը ու խոսելաձևը Հայաստանի հետ։ Ես է կարամ մի հատ կզծրած արտգործ նախարարի, բերեմ նստստեմ տունս, ասեմ հեսա, վես սպիսը կգնաս սենց բաներ կանես։ Կզծրած մարդուն, այսպես ընգացին, եթե դուք վերցնում եք իբր թե կոդրում եք, դրանից ինչ հաճույք կա։ Ինչ հաճույք կա դրանից։ Ու եթե դու մտածում ես, որ ես քանի որ տենց դարավոր թուրքի ծես ունեմ, ես մերձավոր արևելյան հսկայական հայկական համայնք ունեմ, ներազդեցող լծակներ ունեմ, ես գտնում եմ, մենք պետք է մեր ամբողջ մեծ մերձավոր արևելքի ծոցի երկրների ամբողջ հայ էլիտան պետք է ներդրվի, ինչքան հակաթուրքական կոալիցիայի խաղացող կա Եգիպտոս, Էմիրատներ, որոշ չափով Սաուդական Արաբիա, Քուվեյթը, մյուսը, մենք իրանց լծակները կօգտագործենք։ Մեզ մեր երկիրն է պետք, Ռուսաստան ջան։ Ոնց որ քեզ է քո երկիրը պետք, ինձ էլ իմ երկիրն է պետք։ Ու ոչ, Նիկոլը չի եկել, որ մենք քեզնից չգիտեմ ինչ լնենք այս կողմ։ Նիկոլը անասուն է, դու գիտեր, որ Նիկոլը ինչ է անելու։ Ու դու թողել ես, որ դա լինի, որովհետև Սերժ Սարգսյանից աբիժնիկ սատկել եք, դու էլ Լուկաշենկոն էլ, երկուսդ էլ սատկել եք աբիժնիկ։ Ինչա թե ասել է, երկիրը սուվերեն, Արցախը ճանաչենք, միասին ճանաչենք, եկեք մի հատ ռազմաբազա Գորիսում, մի հատ դրեք Արցախում, վատ կլներ խոսքի։ What's your problem, ասենք թե։ Կամ հիմա որ ռազմաբազաները դրել է Սիրիայում, բայց օրը մեջ Թուրքի հետ կռիվ ես անում, ինչ հասկացար, հա, երկու հատ ռազմաբազա ունես, հետո քանի տարի ես այտենց կռվելու։ Ու սաղ սիրիացիք մեռնում են, ու սաղ սիրիացիք տեղահան են լնում, հետո դրանից սիրիացին քեզ սիրում, հա։ Իրաքցին քեզ հարգում, հա, չի հարգում։ Ասում ես չի կարում Թուրքի վրա։ Էսի չի կարում։ Останинские соглашения. Wow. I'm so amused. Այս ոնց է The Constitutional Commission is successfully working on a new draft constitution for the Syrian Republic. Really? Սկզբում պետք է ջարդես, հա? Երեք էի ասում, Граф Дракула. Сначала на кол, потом переговоры ցավը տանեմ։ Այս դու գիշերնուց երեկը խառնել ես իրար, չես հասկանում։ Ու իրանց վերջը գալու է, այսը ռուսի իլյուզիան է։ Հիմա էլ ուզում եմ պարսիկի իլյուզիայի մասին խոսալ, Իրանն էլ է իլյուզիաների մեջ ընկել, вообще Նիկոլի շնորհքն է, սա իլյուզիոնիստ է, великий իլյուզիոնիստ, ու այս բրիտանական ֆորմուլա է բնականաբար, շատ դաժան ձևով մեր վրա ներգործված, որովհետև ամբողջ Արցախի հարավը տալով ինքը սաղ գեոքաղաքական լոգիստիկան տարածաշրջանում փոխել է, ու սաղ վտանգի մեջ են, ու մենք вообще մենք առաջին ջնջվողն ենք կլնելու։ Anyway, երեք Ռուհանին հայտարարություններ արել, ասում է, որ տիպը ինքը տենց իբր թե էլի, արդեն քաներորդ անգամ եմ լսում,
որ իբրև թե իրանք ինչ որ տենց հետնադրային բանակցություններ դեմոկրատների հետ, Բայդենը ուրիշ ձև է իրանց հետ խոսելու, քան Տրամպը, հեսա մի քիչ սենց, հեսա մի քիչ նենց, մի քիչ հետաձգենք մեր հարցակումը, այսպես չարենք էնպես չարենք, չնայած այնտեղ բանը Հեղափոխությունների պահապանների կորպուսը արդեն անցել է որոշակի գործողությունների, մոտ 40 ընկերություններ, իսրայելյան, նաև ամերիկյան, նաև նրանք հատկապես, որոնք իրար հետ փոխկապակցվածություն ունեն, հայտնվել են հակերային լայնածավալ հարցակման մեջ, որտեղից Իրանի հատուկ ծառայություններին հաջողվել է ստանալ շատ կարևոր տվյալներ, բազա դանных, ինչպես է տվյալների բազա, կլիենտուրաների մասին, չգիտեմ ինչերի մասին, բնականաբար Իսրայելը ձեռքերը ծալած չի նստում, իրանք հրթիռային փորձարկումներ են իրականացնում բավականին լուրջ մակարդակի ու Երեք Բայդենը փաստորեն հայտարարեց, ոչ միայն Բայդենը ընդհանրապես կա թե հանրապետականների թե դեմոկրատների միջև համաձայնվածություն Իրանի դեմ գործողությունների առումով, իրենք միջուկային համաձայնագիրը առանց Տրամպի դրած նախապայմանների չեն վերաբանակցելու, այսինքն չի լինելու Իրանի ուզած ձևով։ Իրանը ներկայացնում է, որ առանց որևէ նախապայմանի հաջորդ ամերիկյան վարչակազմը, չգիտեմ, 6 ամսից է իշխանության գալուց հետո թե ուշ է, թե չգիտեմ ինչ, պետք է անպայման վերադառնա միջուկային համաձայնագիր առանց որևէ նախապայմանի։ Տրամպը ուխտադրժորեն դուրս էր եկել համաձայնագրից, եթե մենք ապրեինք իրավունքի նորմերին ենթարկվող աշխարհում, ապա նման ձևով նման կարևոր համաձայնագրից, որտեղ այդ համաձայնագիրը ամբողջ տարածաշրջանում խաղաղություն ապահովող թիվ 1 էլեմենտն էր։ Դրա համար պետք է միջազգային դատարանում Ամերիկայի Միացյալ Նահանգները դատի նստեր, բայց քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգները տշաց ունի ամեն ինչ, իսկ Մերձավոր Արևելքում ուժն է ծնում իրավունք, ինչպես որ ռուսներին ուզում եմ հիշեցնեմ, ու այդ ուժը չպետք է քրիստոնյա ազգերի մեջ կինջարդվի, այլ բուն հանցագործների։ Ամերիկան վերցրեց ու դուս եկավ, ու ասաց ես դուս եմ գալի ու հրաժարվում եմ այս սաղ համաձայնագրից, որտեղ ընդ երկու բան պակաս է։ Աշխարհն էլ ասում են ախպեր, մնայր համաձայնագրի մեջ այդ երկու պակաս բաները բանակցենք դնենք, բայց իրենք գիտեն որ չի լինելու։ Որտեղ եթե այդ համաձայնագիրը գործում է, դա նշանակում է Իրանը կարողանում է ինտեգրվի միջազգային նորմալ բիզնես շրջանառության ոլորտներում, ինքը կարողանում է իր նավթը եւ այլ հումքը իրացնել եվրոպական շուկաներում շատ թափանցիկ ձևով, ապացուցելով, որ ինքը շատ բավականին լեգիտիմ ձևով կարողանում է աշխատի աշխարհի հետ, ինքը հետաքրքրված չի ստվերային սև շուկաներում ինչ որ իրեր իրացնելով եւ այլն, ինչ որ ապրանքատեսակներ իրացնելով, ինքը փաստորեն ունենալու է ֆինանսական հոսք, ու քանի ինքը ունի ֆինանսական հոսք, ինքը ունի շատ մեծ ներուժ, դնի ու բանակցի այնպես, ինչպես ինքն է ուզում։ Իսկ իրանց պետք չի, որ Իրանը կարողանա բանակցին ոնց որ ինքն է ուզում ու ունենա ուժերի դիրք բանակցություններում։ Էդ էլ է Մերձավոր Արևելքի հատկանիշներից մեկը։ Մինչև ինչ որ մեկի այդ բանակցության նստելը սկզբում իրան պետքա կոդրես։ Ինչը կատարվեց Հայաստանի հետ Թուրքիայի դեպքում, Թուրքիա-Ադրբեջանի դեպքում, որ մեզ կոդրեցին Նիկոլով։ Okay? Դու չես նստում բանակցես։ Դու իրան ոչնչացնում ես։ Դրա համար այս անասունը ոգևորվել էր, ասում էր ես ունեմ 0 բան, 0 ես դու անասուն։ Նշանակում ենք ոչ մի բան չունենք։ Որպեսզի Իրանը իր ուժային դիրքերից զրկվի, ԱՄՆ կտրուկ ձևով Իսրայելի հրահրելով, Բրիտանիայի օրինակով դուրս եկավ այդ համաձայնագրից։ Ու ասեց, հաջորդ համաձայնագրի մեջ պետքա լինի իմ բացառիկ իրավունքը քո ամբողջ միջուկային պոտենցիալը վերահսկելու, իմը ոչ թե միջազգային կառույցների, եւ քո հրթիռային ծրագիրը դու չպետք է ունենաս հերահար հրթիռային համակարգ ու հակաօդային պաշտպանության համակարգ։ Չպետք է ունենաս, ես տենց եմ ուզում։ Ու սկսեց սանկցիաներով խեղդել, այսինքն այնքան թուլանա, մինչև որ ասի, «Վсё, ես կոդրվա, եկեք պատրաստ եմ», ոնց որ Նիկոլը, «Վсё, ես կոդրվա, եկեք պատրաստ եմ»։ Լյուբոյ հայտարարություն ստորագրում է, հողերը տալիս է, գյուղերը տալիս է, մարդկանց տալիս է, Իրանը չի կոդ, ինքը չի տալիս։ Իրանը ոչ մի բան չի զիջել։ Իրանը չերես Հզբոլա, չերես այս, չերես այն մանրամասն բացատրել եմ 2 տարի այս աղ process-ը։ Ու հիմա Իրանին թվում է, որ Բայդենի հետ ինքը կարա խոսա այս սանկցիաների մասին, որոնք իրան խեղդելուն էին ուղված, որոշի, որ արի այս ինչ սանկցիաները մի քիչ թուլացնենք։ Ասենք օրինակ կարա ասի, այն սանկցիաները, որոնք արգելափակում են կարևոր կենսական անհրաժեշտության դեղորայքների մուտքը Իրան, արի դա սահմանափակենք։ Այդ սանկցիաները սահմանափակենք, դու ինձ թող ես Շվեյցարիայից, Գերմանիայից SSS դեղորայքները բերեմ, SSS equipment, ինչպես սարքավորումները բերեմ, ու հետո տենց նստենք, կամաց վիճակս մի քիչ լավանա, նստենք բանակցենք։ Իրան տենց է թվում։
Բայց պարզվեց, որ թե հանրապետական թե դեմոկրատ ճակատից Բայդենի հետ այդ համաձայնությանն են եկել, որ все-таки Թրամփի վարչակազմի ձեռք բերած համաձայնությունները հակաիրանական բնույթով Իսրայելի եւ արաբական ծոցի երկրների միջև շատ մեծ ձեռքբերում են, պետականամեծ ձեռքբերում են, եթե դու այդ ձևով մոտենաս Իրանին, մենք այս մեծ դիվանագիտական ձեռքբերումները, նվաճումները զոհելու ենք։ Արի տենց չանենք։ Ու մի տեսակ Թրամփը, որ չէր ուզում զիջեր իշխանությունը, այդ պայմաններից մեկն է, դրա համար չէր զիջում։ Ստավկան բարձրացրել է, ընդ որում Իրանի դեմ պատերազմը մինչև հունվարի 20 իշխանափոխությունը Ամերիկայում, իշխանության փոխանցումը, դեռևս սեղանի վրա է։ Հիմա կբացատրեմ ինչու։ Միևնույն ժամանակ էլ Բայդենի թիմը փորձում էր ինչ-որ տենց պատուշկեք դնել Իրանի գլխի տակ, ու Իրանը այդ առումով ոչ մի հակադարձող քայլերի չդիմեց։ Ֆահրիդզադեի սպանությունից հետո, օքեյ, հակերները, չգիտեմ, մի քիչ sense, մի քիչ այնպես, բայց sense իրանական ոչի մեջ չի։ Այն որ sense народ требует большего։ Ու իրանց մոտ իլյուզիա էր, որ տիպը Բայդենին կարելի է վստահել, որտեղ Բայդենը եղել է վիցեպրեզիդենտը Օբամայի օրոք, որի ժամանակ իրանք ձեռք են բերել այդ համաձայնագիրը, այս կոմենկոմ, բայց դա իր իլյուզիան է։ Որովհետև հիմա այս տարիների ընթացքում, այս վերջին 4 տարիների ընթացքում, երբ որ Թրամփի մոտ չէր հաջողվում ռազմական լուծմամբ հարձակում գործել Իրանի վրա, դա կատարվում է նրա պատճառով, որ Պենտագոնի էլիտան չէր ընդունում Թրամփի նշանակած ղեկավարներին եւ գտնում էր, որ չափազանց մեծ է իսրայելյան լոբինգի եւ առհասարակ Իսրայելի ազդեցությունը այդ որոշումների կայացման վրա։ Եվ Պենտագոնի համար ոչ թե պատերազմական գործողությունների, ռազմական գործողությունների դիմելու խնդիր էր Իրանի վրա չհարձակվելը, այլ խնդիր էր, թե իրենք ամերիկյան էլեկտորատին ինչպես են վաճառելու պատերազմը, ինչպես են արդարացնելու այս պատերազմը։ Որտեւ իրանք անընդհատ հանրային կարծիքը սանդղակով չափում են, իրանք տեսնում են, որ հասարակությունը դեմ է Իրանի այդ պատերազմին, որովհետեւ Իրաքի դեմ պատերազմը, Սիրիայում գործողությունները, Լիբիայում գործողությունները ապացուցել են, որ ամեն ինչ անում է նավթի համար, ինչ որ կորպորացիաներ որոշակի շահեր են ձեռք բերում, իրանց տղեկը գնում են այնտեղ տարիներով լռվում են, հետ չեն գալիս, կորուստներ են կրում եւ այլն, ու ինչ որ դրանից Ամերիկայում ազատությունները ու չգիտեմ ինչերը դեմոկրատիան չի ավելանում։ Այն կրիզիսը շարունակվում է։ Ու կոնկրետ կար շատ մեծ շարժում, հենց դեմոկրատների կողմից էր կազմակերպված շարժում, որտեղ իրանք իշխանության էին ուզում գալ, որպեսզի ցույց տան, որ Թրամփը իսկապես անձնական շատ սերտ համագործակցության հարաբերությունների մեջ է Նետանյահուի հետ, նույնանման հարաբերությունների մեջ է եղել Թրամփը ամբողջ ընթացքում Էրդողանի հետ։ Նենց որ ամերիկահայեր, ովքեր սիրում եք Թրամփին, Trump is a bedfellow with Erdogan, okay? Ու ձեր երկրում ով էլ որ նախագահ լինի, ես թքած ունեմ իրանց սաղի վրա։ Որտեւ այն ինչ որ Իսրայելն է կարողանում ներազդի հանուն իր երկրի շահի, դուք դա ընդունակ չեք անելու, ու դուք ձեր ինչ որ Թրամփի հանդեպ ունեցած սերը, Բայդենի հանդեպ ունեցած սերը փորձում եք հարկադրեք Հայաստանի վրա, ինչի արդյունքում մենք ունենալու ենք հողային կորուստներ։ Այսինքն մենք մեր Արցախում այսաղ կորուստները կրել ենք ձեր սիրած Թրամփի ժամանակ, որտեւ Թրամփը Էրդողանի հետ հեռախոսակապի միջոցով որոշելիս է եղել ռազմավարական խնդիրներ։ Իր տուպոյ դեբիլ անասուն հալով, ինքը տուպոյ է, ինքը հակագլոբալիստ չի։ Ինքը գլոբալիստ է, բայց առաջին համաշխարհայինին նախորդած Make America Great Again այդ անասուն կոնցեպտով, որը նացիոնալիզմ է, որը եզություն է։ Եղավ, ու ձեր Ամերիկան չի կարող ունենա ոչ գլոբալիստ ղեկավար, որտեղ ձեր պետությունը առանց գլոբալիզացիայի մի օր չի կարող ապրել, դուք կսատկեք։ Նենց որ այդ իլյուզիաները որ դուք ունեք, մի տեսակ որ տենց գրում եք այտենց եզություններ, ցույց եք տալի որ դուք եք զոմբի եք, ու вообще զոմբիացման process-ը համաշխարհային մակարդակով ձեր գեղերից է սկսել, ու դրանով դուք զզվելի եք։ Եղավ, ում էլ որի մասածները հետաքրքիր չեն, կամ ես վատնեվը դե Թրամփին վատ բաներ եմ ասում, դուս եկեք էջիցս, իսկ դուք հետաքրքիր չեք։ Ես նախընտրական արշավ չեմ անում, ես ոչ մի պրետենզիա ոչ մի իշխանության չունեմ, ես գիտելիքի ճշմարտության բարեկամ եմ։ Եղավ, ես Հունաստանի մարդ եմ։ Իմ համար Սոկրատեսը, Պլատոնը ու Athenian democracy իմ համար բարձրագույն արժեքներ են, ու այն մնացածը դեր Թրամփով անասուններ են, այս ամեն ինչի հետ համեմատած։ Ուրեմն Պենտագոնը ասում էր, որ եթե ես հիմա գնամ Իրանին խփեմ, հասարակության կարծիքը նենց է շահարկելու դա, նենց է ցույց տալու, որ ես անում Իսրայելի համար։
Հատկապես, երբ որ Կլինտոնի email-ները Սիրիայի պատերազմի մասին բան էին արել, հանրայնացվել էին, որտեղ ինքը գրում է մենք Սիրիային պետք է խփենք, հարված հասցնենք հանուն Իսրայելի, որտեղ Իսրայելը ԱՄՆ-ի հետ ունի ռազմական ստրատեգիական համագործակցության դաշինք եւ այդ շրջանակներում իրենք միասին գործում են։ Ոստեղ էլի Ռուսաստանից լսողներին ակաժները օղարեք, ինչա նշանակում ռազմավարական գործընկերություն։ Ու Պենտագոնը ասում էր բոլոր Թրամփի կողմից ներկայացված պաշտպանության նախարարի ժամանակավոր պարտավորությունները կրող մարդիկ չի կարողացել Տրամփը այնտեղ Պենտագոնում մարդ մտցնի։ Որտեւ ինքը ներկայացրել է իր փեսու ու Նետանյահուի ու ամբողջ ամերիկյան իսրայելյան լոբիի կանդիդատներին ու Պենտագոնը դիմադրել է։ Այսինքն բերել է մի հատ Դավիթ Տոնոյան վերևից, սաղ Պենտագոնի գեներալից հետո ասել է այսինքն Հանես Անասունից դուց մեկ իրեն չենք ընդունում որպես մեր գլխի նախարար։ Բերել է Վաղարշակ Հարությունյանի, Պենտագոնի ժողովուրդը ասել է Հանես Անասունին մեկ իրեն չենք ընդունում որպես մեր պաշտպանության նախարար։ Ուտես միջոցը անասուն։ Ու ինքը չէր կարողանում մինչև այս վերջին հատվածը, որ էլի մեկին բերել է, Գենշտաբի պետով գոհեմ Պենտագոն ենք, այդ Գենշտաբի պետը երեք առաջ օրով երեք գտնվում էր Իսրայելում, տորթել է կտրել Իսրայելի Գենշտաբի հետ, որովհետև իրանց մոտ նոր տարի է հրեական, հա, հետո գնացել են մի երկու հատ էլ հրթիռային փորձարկումներ են օրհնել իրանց հետ տորթ ուտելուց էսյանեյան, որովհետև հիմա ուրիշ ձև է, հիմա փորձում են հանրապետականներ, դեմոկրատներ բարիշել պատերազմի ֆորմատի շուրջ, այսինքն պատերազմը հարգելի Իրան, Լուիզիա ունես, մնում է սեղանին, ու երեք Բայդենը հայտարարեց, որ սանկցիաների փոփոխություն չի լինելու առնվազն 6 ամիս, կարող է ինչ-որ բանակցություններ լինեն, պատերազմի օրակարգը մնում է սեղանին, այնքանով, որքանով ինքը վերջապես բերել է այնպիսի մի գեներալ, որին ընդունում են Պենտագոնի գեներալից հետը, որը պատերազմական ժամանակների գեներալ է, քաղաքացիական սեգմենտից չի, ռազմական սեգմենտից է այդ գեներալը։ Այսինքն լյուբոյ պահի, եթե պետք է Պենտագոնը գնա պատերազմի, այս դյադյան, դյադ is the դյադ, այս դյադն է անելու, այսինքն պատերազմի վտանգ շատ մեծ է։ Ու Ռուհանին էլ մի տեսակ ունի այդ Պուտինի կայֆերից, որ տիպով մենք հիմա խաղաղություն կհաստատենք ռեգիոնում, մենք ոչ մեկի դեմ էս կողմ ենք կողմ, իսկ հանրությունը էփվում է։ Հանրությունը էփվում է, որտեվ հանրությունը տալիս է այնքան զոհեր կորոնավիրուսից, այդ սանկցիաներից, այդ չգիտեմ ինչերից, հանրությունը պահանջում է, որ Իրանի հաջորդ ընտրություններում հետաքրքիր բացառիկ դեպք լինի, հեղափոխությունների պահապանների կորպուսից թեկնածու գա եւ ընտրվի եւ դառնա իրանց նախագահ։ Որտեվ իրանք ասում են, որ մենք ռեալ տեսնում ենք, որ կա պատերազմի վտանգ, չկա խաղաղության ակնկալիք, կա պատերազմի վտանգ։ Եվ երբ որ Ռուհանին երեք ասեց մենք վստահ ենք, որ Բայդենի հետ կհաջողվի առանց նախապայմանների նստել ու վերադառնալ այդ միջուկային համաձայնագրին, հենց այսօր Associated Press-ը տարածում է լուսանկարներ Ֆորդո կոչվող վայրում Իրանում գտնվող միջուկային ծրագրերի զարգացման ենթակառուցվածքային ամբողջ մի sense facility, հա, նկարները ներսից, դրսից, վերևից, սաղ որ ցույց են տալիս, որ այդ միջուկային հարստացման ծրագիրը գնում է ամբողջունով ու հա, Իրանը միջուկային զենքից 5 րոպե պակաս է։ Դրա հետ միասին ներազդվում են երկու հավելյալ լծակներ, հիշում եք մի անգամ ասել էի, որ 2003-ին թե 2004-ին մի հատ կորած FBI ագենտ հանկարծ հայտնվում է Իրանի ինչ-որ կղզում, հետո Իրանի հետախուզական ծառայությունները իր հետևից նայելուց են եղել, իրեն բռնել են, հետո ինքը պրիզնատ է եկել, ոչ միայն ինքը, Ամերիկան էլ անցած տարի պրիզնատ է եկել, որ իրականում այդ մարդը իրականացնելուց է եղել ՑՌՈ-ի զադանիա Իրանի տարածքում, այդ մարդուն իրանցիք գտել են 2007-ին դատել են, այդ մարդու ընտանիքը սաղ օրը ընկած Ամերիկայի Իրանի իշխանություններին գրում է մեր մարդուն հետ վերադարձրեք ինքը մեզ պետք է էյան ինչքան ավելի շատ հիմա հնարավոր է որ այդ մարդը արդեն իսկ մահապատժի է ենթարկվել կամ բան ոչ մի բան պարզ չէ որտեղ Ամերիկան չէր ընդունում որ դա ՑՌ-ի զադանիա էր իրականացնելուց եղել հանկարծ այս շաբաթ Ամերիկան հիշել է որ այս մարդը ակազվիցը ՑՌ-ի զադանիա էր իրականացնում ու հետո ինչ որ ՑՌ-ի իրական էր դու ասում ես սպանել ես ամերիկացի քաղաքացու բան հիշում են էլի հետո մի հատ էլ ուրիշ դիսիդենտ Իրանից որը փախել էր Թուրքիա այնտեղ ուրեմն բնակվելու որպեսի մահապատժից ու դատապարտումից խուսափի Իրանի տարածքում Իրանը գիտեր որ այս մարդը ապրում է Թուրքիայում Թուրքիան էլ գիտեր որ այս մարդը ապրում է Թուրքիայում ու
ինչ էր կատարվում, նույնիսկ Ամերիկայի կողմից սանկցիաներ դրած ժամանակ, Իրանի վրա դրած ժամանակ, քանի որ Էրդողանի հետ անձնական կապերի մեջ էր բանը գտնվում Թրամփը ու Էրդողանի քիփ միլիարդատեր ընկերը Սպիտակ տանը Թրամփի փեսու հետ ընկեր հանդիսացող տղա ուներ, որ ոնց ասեմ, քացով դուրը բացում մտնում էր ուզած ժամանակ Սպիտակ տուն։ Զանգել ասել էր, գիտես ինչ կա, սանկցիաները դրած է Իրանի վրա, բայց Թուրքիային շատ պետք է իրացնել որոշակի քանակությամբ ոսկի։ Իսկ դա կարելի է իրականացնել մենակ Իրանի միջոցով։ Ու իրանք որոշակի գործարքներ էին արել, քանի դեռ Halk Bank-ի միջոցով Halk Bank-ը տենց է գրվում է, եթե search անեք, այդ Halk Bank-ի սաղ հիստորիան կգտնեք, կկարդաք։ Ու քանի էս Halk Bank-ի սիրավեպներ ընթանում Էրդողանի, Իրանի եւ Թուրքիայի միջև, այդ դիսիդենտին Իրանից եկած Ստամբուլն ապրող ոչ մեկ չէր բանանում ման գալիս։ Հետո որ մի քիչ այդպես թեժացավ, այս վերջերս էլ Արցախի պատերազմի ժամանակ, քանի որ Նիկոլը այդ անասունությունները արեց, Իրանը Նիկոլի ինադուսեր էր խոստովանում Թուրքիային, որպեսզի կարողանա նավթ վաճառի, ինչ որ գումար ստանա, այդ գումարով ինչ որ դեղ հայթայթի կորոնավիրուսից բուժի Էսյանեյան, հանկարծ Թուրքիայում 11 հոգի գալիս են, այդ դիսիդենտին մեշոկը քաշում են գլխին, տանում են ուղիղ Իրան, հետո Իրանում պետքա դատաստան Էսյանեյան։ Ու մեկ էլ է շաբաթ Թուրքիան է հիշել, ասում է ոնց արա, դու ոնց մարդ ուղարկեցիր Ստամբուլից այդ քո դիսիդենտին մեշոկը քաշիր գլխին, հանիր տարար այս կոմենկով, այսինքն նակալ ստրասти, ինչ եմ ներկայացնում, Associated Press-ը ցույց է տալիս նկարներ, որը հետո վերարտադրվում է իսրայելյան պրեսայում, հետո վերարտադրվում է ռուսական պրեսայում, հետո որ օ Իրանը, հեսա, միջուկային զենք, տերորիստներ, այս ամեն ինչը։ Ռոհանին ուզում են ասեն դյադյա, դու չես գժվել։ Ով ասում են քո այդ բանակցելու ենք, ով ասում որ քո այդ չգիտեմ ինչ։ Այս էլ Իրանի իլյուզիաներն է։ Այսինքն, այս իրավիճակը շատ է հիշեցնում երկրորդ համաշխարհային, вообще համաշխարհային նախաշեմա։ Իրանը եւ Ռուսաստանը իրար հետ խաղում են, իրար հետ չէ, ամեն մեկ իրանց տեղում, իրանց դրել են խաղասեր, մենք ուզում ենք խաղություն, բան, իրանք կարան բոլորին բերեն ստիպեն ՄԱԿ-ի շուրջ, հատկապես Ռուսաստանի Դաշնության տեսանկյունից, ինչպես որ կրկնել ենք մի քիչ առաջ, երկրորդ համաշխարհայինի տվյալները ՄԱԿ-ի շրջանակներում Ռուսաստանի Դաշնությանը միջազգային խաղացողի իր բրոնյանը, իր բրենդն է դա, ու դա ճիշտ է, որ ինքը այսքան սենտիմենտալ է, ու ինքը այդքան ճիշտ է, բայց այս ամեն ինչը էլ չի գործում։ Այսինքն իրանց մոտ պրագմատիզմի պակաս է։ Իսկ Թուրքիան դա տեսնում է, որտեվ Թուրքիան այդ գնահատականները իրականացնելիս եւ առաջ խաղացում իրականացնելիս կատարելիս օգտվում է ՆԱՏՕ-ի ամբողջ հետախուզական տվյալների, ինֆորմացիոն, կոմունիկացիոն տվյալների ամբողջ տվյալների բազայից։ Այսինքն այդ մերձեցումը անգլիական արտաքին հետախուզության ռազմական եւ թուրքականի միջև եւ այլն, ինքը օրգանական կապ է, ինքը պորտալար է, ինքը կոնկրետ ռազմավարություն է։ Ու այդ ռազմավարության դեմ դու չես կարա անցած դարի կամ սառը պատերազմի սովետի փուքսով դրան դիմակայես։ Ու շատ հաճելի էր, շատ ճիշտ էր Պուտինի պատասխանը BBC ժուրնալիստին, բայց մի պատասխանով գարուն չի գա։ Ու իրանք քանի, ոնց ասեմ, որ ասում է, եթե դու խուսափում ես պատերազմից, դու կստանաս թե խայտառակություն եւ թե պատերազմ, Ռուսաստանի հանդեպ գնահատականները հենց այդ ձևով են։ Ու այդ առումով արևմտյան պրեսան, արաբական պրեսան, որ կարծում եմ, թեկուզ թուրքական պրեսան, իրենց հայտարարությունները, իրենց պաշտոնատար անձանց Ռուսաստանի հասցեին, իրանք շատ նման են, ասենք, առաջին համաշխարհայինից այն բանի Նիկոլայ II-ի դեմ կազմակերպվող իրավիճակին նախորդող этаպի գնահատականներին։ Ու այդտեղա որ, ասենք, Եկատերինա была великая, իսկ այսօրվա Ռուսաստանը այտենց է չէ, որտեվ այդտեղ էր, որ Եկատերինան լսեց Սուվորովին, որը ասաց հենց հիմա է պետք խփել։ Ոչ մի նվեր տալ չի կարելի, ոչ մի նվեր վերցնել չի կարելի, ոչ մի բանակցություն իրանց հետ չի կարելի, իրանք մենակ հասկանում են ուժ։ Հստակ հուժկու ուժ։ Դու պետք է առաջինը խփես, հետո մերձավոր արևելքում, դու պետք է խփես առաջինը։ Ու երբ որ դու չես խփում, ու դու քո խաղը պա, այդ շատ լավ է, որ զինվորը նստեց, երեխու բանտիկը ուղղեց, կամ այդ շատ լավ է։ Բայց այդ չի պաշտպանում այդ երեխուն։
ու այդ ցույց չի տալիս, որ դու ճիշտ գործընկեր ես Հայաստանի համար։ Այդ ցույց չի տալիս, որ դու հայկական էլիտային, բիզնես ռազմական քաղաքական, այլ ոչ թե այս monkey show-ին, ոչ թե այս կապիկներին, դու չես կարողանում այդ էլիտայի պոտենցիալը օգտագործես իշահ քո պետության, ոնց որ արել էր Պյոտր Պերվին, ոնց որ արել էր Եկատերինա Վելիկայը, ոնց որ արել էր Ստալինը, ով որ այդ պոտենցիալը չի օգտագործել Ռուսաստանում, ինքը դարել է Գորբաչով, ինքը դարել է Իզգոյ, ու Իզգոյը դարել քո երկիրը։ Նենց որ դու մեր գադրը լավ իմացի ու այս մեր 3 ազգերի իլյուզիաները մեր 3-ից վրա շատ թանկ են նստելու, եթե հիմա վճռորոշ ոչ մի բան չարվեց։ Էսա այսօրվա վերլուծականը, շնորհակալ եմ որ միացաք, ես ձեզ շատ եմ սիրում, շատ եմ հարգում։ Վաղը բոլորս երաբլուր, մենք այս երկու ազգերին էլ մեզ էլ հետը պետքա մի հատ արտնասնող չափալախ տանք։ Շատ հուշկու։ Ու թքեմ են գրզոների ու գրանդ քանձիների ու մնացածների երեսին, ով որ մարդ կտանի այդ անասուն լացիրակ թրքասերի ցույցին։ Ես ձեզ հատ սաղ կյանքս լայվ եմ մտնելու խայտարակ եմ, եթե իմ երկրի գլխից մի մաս պակասի այս ձեր անասուն տուֆտաչ հարչիական մեթոդների պատճառով, ծախվածներ, այսքանը, մերսի ձեզ, բարի գիշեր։